Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անը փառավորվի, որ այս տարվա առաջի պաշտամունքն է, նորեն բացեցինք տարին խաղաղ, ուրախ, զվարթ պաշտամունքի օգեով, որ իրականից թեկուս ուժ բացվավ, գիտեք տղայի բանակ գնալը որոշ օգսեր առաջ եկավ, բայց փարտիրոջը ուշ լինի, բայց անարատը լինի։ Այսօրվա թեման Տերը մի շատ կարևոր թեմա է տվել, որ լավա տարին իրականից սկսենք այս սրբության քարոշչությունով և մինչև վերջ էլ ավելի սրբանանք։ Ինչպես տեղյակ եք, որ ասեցի, որ պիտի լինի հեզության, խաղաղության, քչախոսության և հանդարտախոսության ու ցածրախոսության տարի, թե տանը, թե դրսում, թե ամենուրեք։ Գոնե վերջ երկու ամիսը, նոյեմբեր, դեկտեմբերը, որ ամփոփենք, ասենք իրոք փոխված ենք, ինչպես էս տարի զոհաբերվավ տոնածար կուրքը, ձմերպապի կուրքը, ջուննանո զուքել, զարդարել էդ աստղները, որ սատանայի բուրգն են խորհրդանշում, ոնց նայում ես աստղը, բուրգա խորհրդանշում, դրանք բոլորը, որ մենք արել ենք սատանայական սիմվլների, երկրպագություն ու կռապաշտություն ա եղել, չհասկանալով արել ենք, և էլի եմ շեշտում, որ սա ոչ թե մեր Հիսուսի տոնն ա, ապա Յանուս կուրքի, երկերեսանե դիվային կուրքի տոնն ա էլ է, որ Ռոմի կայսրը փոխել ա, մարտի 1-ը արել ա հունվարի 1, Յանվար անունն էլ ռուսերեն դրել ա խոսքի, որ Յանվար, Յանուս այդ կուրքի անունով ա, ու բոլոր սատանայապաշտ աշխարհը մեծ զոհաբերությունով տոնում են, հրավառություն են անում դևին, և շատ միամիտ կույր քրիստոնյաներ գիտեն, թե Քրիստոսի ծնունդն ա։ Քրիստոսի ծնունդը ոչ մի սատանայապաշտ աշխարհը չէր նշի, և այդ ծննդյան օրը բացի փորի պաշտամունքից, որկրամոլությունից ուրիշ բանի համար չեն կավակվում, լավ հիշեք, իսկ հեթանոսներին առիթա պետք երեխում անեն, երեխում արեք նոր տարվա առիթով երեխում եք, էլ գնացեք, էլ ինչ եք ստից հորինում, Հիսուսի ծնունդն ա։ Կամ շատերը անկիրթի պես ասում են զատիգնա, որտեղ ա գրված, որ ապրելի 14-ից, ապիպի 14-ից ուրիշտեղ Սուրբ գրքում զատիգ բարկո։ Կամ Սուրբ ծնունդը ինչ մեռելի զատիգ։ Հեթանոսը ասայեսի ուրիշ բան, բայց ցավոք սրտի այսօր հավատացյալ կոչվածները անգետ տգետի պես կրկնում են ու սուտ են խոսում, չկա զատիգ և չկա Սուրբ ծննդյան օր հունվարի 1-ին։ Կամ 25-ից մինչև 6-ը նշում են, եթե լներ, ապիպի 14-ի նման մեկ օր կլիներ, ամեն։ Իսկ եթե Հիսուսը չի նշե, առաքյալները չեն պատվիրել, որ մենք տոնենք, մենք իրավունք չունենք անգամ իսկական ծնված օրն էլ տոնելու, ամեն։ Որտեղ ավելացնում ենք կամ պակասացնում ենք, բայց բոլորդ արդեն գիտեք ու բացա, որ տոնածառը կուրքա էլ է, ձմերպապը կուրք, և մեր երեխեքին ձմերպապա պաշտ ենք դարձրել կամ տոնածառը պաշտ ենք դարձրել, երգում են, ծափահարում են, նկարվում են, սելֆիներ են լինում, եռանկյունաձև բուրգ տոնածառի դեմը, որի գլխին էլ զարկած է հրեական աստղի նման այդ սատանայի սիմվլ աստղը։ Հասկանում եք ինչ հոգևորություն կատ է, որ մի մարգարեն կամ որ մի առաքյալը պատվիրեց այդ ծառը դնենք, զարդարենք և պաշտենք։ Էլ չեմ ուզում խորանամ, բայց դրա համար թեմաներ ունենք, մենք առաջ ասում ենք, որ չանենք, չզուգենք, չզարդարենք, թեկուզ Հիսուսի խորհրդապատկերն ա գայթակղություն կլինի, հավատացեք, ինչքան Էթանոս եկավ մեր տունը, մեկը չասավ, ես ո՞ր է այդ տոնածառը, բա Կարեն ջան, ձմեր պոպի նկարեն, չի՞ չեք զանել, կամ պարաշուտով իշտում մտնում ա տունդ, դևն ա մտնում տու հետ, ոչ թե Սանտա Կլաուսը, ապա Սատանա Կլաուսն ա գալիս, ուտում խմում իրար են բսկտում, ամեն։ Քննեք այդ նոր տարվա ծիսակատարության մեջ ոչ մի հոգևոր բան չկա, մենակ առատ ուտես, թմրես, քնես և հոգևորապես հարստահարվես, ամեն, ահա Սատանա Կլաուսի պերած օրտությունները։ Ուրեմն չգիտեմ կարա ձեզնից շատերը լսողների թմարեսի զարմանք լինի, ինչպես ես զարմացա, որ լսեցի, բայց հոգին ինձ ասել էր, կանգնել եմ տոնածառի դեմը, սելֆի եմ լինում, ասում եմ, այն ինձ էլ մի հատ կանգնել նկարահանվում ես, ես էտես բան եմ արել ու քե պատվիրե, և հանդիմանվեցա, և այդ օրվանից հայտարարեցի, և տարբեր քարոզներ լսեցի ու տեսա, որ ոնց եմ մոլորված ելե համերա, 20 տարի ռեն մանկությունս էլ չեմ ասում, 20 տարի մարդ նավատքի մեջ լինի, չի մանա, որ աստարով դնում զուգում զարդարում, հլը շատ են էլ երեխեքի հետ շուրջ պար բռնած, տոնաճարջան, տոնածառ են երգում, փառաբանում,
Կամ ձմեր պապ ջան, ձմեր պապ, առած ձմեր պապ նոր տարի չկա։ Ումն են փառավորում, եթե դա Սուրբ Նիկոլայոսն է եղե, բայց Նիկողայոսը Սուրբ չի ելե, սուտ պղծված ներա ելե։ Հայտության գիրքը Նիկողայոսների աղանդի մասին գրում է, որ նրանք հակաքրիստոս ներեր դարան։ Այո, հենց իրենք էլ իրենց պաշտել տվեցին։ Այո, այդ սատանակլաուսը, այդ ձմեր պապը, հենց այդ սուտ Նիկողայոսի կերպարն է, որը ներրահել է և իրեն երկրպագությունը հիմն է հորին է, ամեն։ Իսկ սուրբերը ողբում են, որ մեկը թողում է արարիչին, արարված մարդուն է հետևում երկրպագում ու փառավորում։ Եվ մեր մանուկ երեխեքին էլ խաբել ենք սովորեցնում, ստի հորը երկրպագել։ Բերում ենք նվերները, դնում ենք բարձի տակ, ասում ենք ձմեր պապն է բերել, բայց իրականում ձմեր պապ չկա, ձմեր պապան է բերում, մեր Շուշանիկի ասած։ Մանկուց ես թեկուզ այդ տոնածառը դրել եմ, հասկանալով մտամ Քրիստոսի խոսքի խորուրդն ունի, բայց ես իմ երեխեքին ասել եմ, ձմեր պապ չկա, մենք ենք բերում, դնում ենք ձեր բարձի տակ, ամեն բալաջան, այդ ստին չհավատակ։ Բայց հեսոր արեք տեսեք, եթե մի եղբայր ասում է, ձմեր պապը չի բերել, կինը կարող է հոշոտի նրան, ասես ինչ ես անում երեխեքին մի այդպես բանորը, հա թո ուրախանան էլի ստով, ստությունով թո ուրախանան, ցնցան որ ձմեր պապ կա, կմեծանան, կհասկնան։ Ուրեմն Տերօրդի, չեմ ուզում էլ շատ շեղվեմ, որտեվ այսօրվա թեման ուրիշ է։ Ուրեմն հենց եթե մարդ իրականից սուրբ լինի և Քրիստոսով մկրտված լինի, այդպիսի հիմարուսմունքների էլ չի հավատ, ամեն։ Ուրեմն այսօրվա քարոզի բնաբանն է, որը ավելի ճիշտ ուսուցանողական քարոզ է, կույրերի աչքերը բացելու քարոզ է, որ հասկանաք, որ ձեզի խաբել են ձեր վարսկան հովիվները, ինչպես մի ժամանակ մեզ էին խաբել։ Քրիստոսի անունով և Քրիստոսով մկրտվելու տարբերությունը, երկու բան կա, Քրիստոսի անունով մկրտվել, որը ջրի մկրտությունն է, լոկցեսա, որ պիտի կատարենք, բայց եթե դու չգնաս քե մկրտես ասել խոսքի ջրերի մեջ, դա օգուտ չի տա քեզի, ամեն։ Իսկ հինը հանել Քրիստոս հագնելով, Քրիստոսով մկրտվել, արդեն սա ուրիշ բան է, լիովին նոր արարած ես դառնում։ Ուրեմն Քրիստոսի անունով մկրտվելով, ջրի մկրտությունով, որը կընթերցեմ գրքից, մարդը դառնում է Քրիստոսի եկեղեցու անդամ, անգամ մեկ օրվա անդամ։ Հինը հանելով, Քրիստոս ակնելով, դառնում է նոր արարած բուն Քրիստոսի նման։ Քրիստոսով մկրտվածները բուն Հիսուսի բնությունն են ակնում, որը համարները կապացուցի։ Քրիստոսի անունով մկրտվածները բուն Ադամի բնությունն ունեն, հենց բացի անունից սկզնական շրջանում, որ նոր աջերով մկրտվե, բացի անունից, որ ինքը քրիստոնյա է, գործնական ոչ մի փոփոխություն չունի։ Ես ասեր կրքերի գերի, որ կրամոլ, փողի փորի փարթի գերի։ Բայց քանի այդ բոլորը աղբ չհամարենք, ինչպես Պողոսը կսե Եփեսացիների ուղերձի 4-րդ գլխում, և նաև ասում է Ֆիլիպեցիների ուղերձում, Ֆիլիպեցիներում ինչ ասում, ինչ որ ինձ շահ էր, իմ անձի շահն էր, Քրիստոսի համար աղբ համարեցի։ Ուրեմն Քրիստոսի անունով մկրտվածները օրորի լեսվելով, քանի հինը չանեն և այդ ամեն ինչը աղբ չհամարեն, չթողեն և չազատագրեն, հին մարդում պատկանող բոլոր շորերը իրենց վրայից չհանեն, Քրիստոս չեն հագնի ու Քրիստոսով չեն մկրտվի, նոր արարած չեն դառնա, և նրանք Քրիստոսի արյան ու մարմնի հաղորդություն ընդունելու և դրա անդամ դառնալու իրավունք չունեն, ամեն։ Դե հիմա ընթերցեմ քարոզի բնաբանը հաստատող համարները ու կետարկետ բերեմ այն համարները ու այն խաբուսիկ համարները, որով ձեզ խաբել են և ինձ էին խաբել։ Նենց օքին մի տասնյակ համարներ կա ջրի մկրտության և հինը հանելու, Քրիստոս ակնելու, հոգով Քրիստոսով մկրտվելու մասին, բայց ես ընդամենը թե ջրի մկրտությանը, թե Սուրբ Հոգու մկրտությանը ընդգրկել եմ 4 կարևոր համարներ, 4 նրանից, 4 էլ նրանից, իսկ ով որ կուզա 14-ը լսի, 24-ը լսի, թո զանգի կամ այցելի, սաղանած, գրած ունենք թերթիկների վրա էլ տպագրած, որ ձեզի ներերը չխափեն և Քրիստոսով մկրտությունը չհամեմատեն Քրիստոսի անունով ջրի մկրտության հետ։
Քրիստոսով մկրտվելուց հետո դու դառնում ես նոր արարած, նոր դառնում ես հաղորդության անդամ, որին ասելը կարամ ասեմ, շատ դժվար է, բայց Հիսուսով շատ էլ հեշտ, եթե զոհաբերող սիրտ ունենանք եւ ոչ մի կուրքի առաջին չկանգնենք։ Տիրոջը հաճելի չէ հագուստը, չեմ ակնում։ Տիրոջը հաճելի չէ խոսելավոճը, չեմ խոսում։ Տիրոջը հաճելի չէ կերակուրը, որ ուտեմ, գիրանամ, թմրեմ, չկորթամ, չեմ ուտում, աղբ ամարեցի, ամեն Քրիստոսի գերազանց գիտությանը հասնելու եւ Քրիստոսը հագնելու համար։ Փիլիպեցիների 3-րդ գլուխը ընթերցեք 7-ից 13։ Ամեն արդինչ որ ինձի շահեր, հիշեք, մեր շահն ա մեզի տանում մեղքին, մեր շահն ա տալում կատաղելուն, բարկանալուն, հլը հաց ուտելու ժամանակ տեսեք ոնց եք ուտում լավ կերակուրները, ասկի տեսերեք հարտիքի ժամանակ, այն որկրամոլ հեթանոսները վազդեն ընդեղենների վրա դանելի նման, վայ, խորված, չուֆտա, քյաբաբի լավ կտորները, կարտոլները միանաշարած մսերը միան, որն ա շուտ պրզնում, մսերը թե կարտոլները, բավոնց, մսերը, կարտոլը տեղում, որովհետև որկրամոլության ոգին մեզի մղում ա գիրացնող, ու ինքան էլ համով այդ ճարպոտ կերակուրները, ճարպոտ մսերը, խորովածները, հասկացակ, բայց դուք հիշեք դանելը, ինչ ասեց, որոշեց, որ իրեն չարատավորի ու պղծի թագավորական կերակուրներով, իսկ ես տարվա նոր ձմեր պոպի տոնը, այդ սուծենդյան տոնը, միայն որ կրամոլության պաշտամունքը նվիրե ժողովրդին, ես ուրիշ բան չեմ տեսե։ Հիմա ուրեմն շեղվենք, որտեղ դրա թեմաները ունենք, բայց միշտ ամեն տարի կարելի է հիշեցնել, որ յուրաքանչյուր քարոզի մեջ մարդիկ լսեն ու հեռու փախնեն այդ սատանա կլաուսին երկրպագելուց, այդ սուտ ներ Նիկողայոսի տոնից և Յանուս Աստծո երկրպագությունից, որ ամբողջ աշխարհն ա տոնում, որը հորինելա ու դրելա Ռոմի պապը, Ռոմի կայսրը հավելի ճիշտ, այդ տոնը իր Յանուս կուրքի անունով։ Հելավ, ու ես լսել եմ, որ բոլոր այդ ամիսների անունը կուրքերի անուններ ա, բայց որ տեղեկություն չունեմ, չեմ հրատարակում, Յանվարի անունը լսել եմ այդ բանի միջից, հասկանում ես, Տերը օրհնի։ Ուրեմն ինձ շատ պետք չէ գիտություն, բայց եթե մեկ քանի հոգիներ նույն բանն են հոգիով վկայում, եւ դա աստվածաշնչյան անձի դայա հետաքրքրում։ Հիմա լսեք ամառները. Քրիստոսի անունով եւ Քրիստոսով մկրտվելու տարբերությունները։ Հելավ, որ շատերը մեկ են համարում եւ չգիտեն էլ թե որտեղ է գրված։ Ուրեմն մկրտություն բառը, որ Պենտեկոստեում մկրտվում են, անգամ ընդեղ գրված չէ, որ մկրտվեցան, վերեն զորությունով զգեստավորվեցան։ Ղուկաս 24-րդ գլխում գրված է, որ նստեցեք Երուսաղեմում, մինչև վերի զորությունով կզգեստավորվեք։ Զգեստակնելը սա մարմնավոր շոր ակնել չի։ Լսեք այդ ամառը, հապա վերի զորությունով հոգևոր շորեր հագնելա, վերի զորություն ակնելա, կարդում եմ 24-ի 49-ը Ղուկաս, որ էլի մկրտության ամառը, բայց ես էտի չէի ընդգրկե։ Եվ ահա ես իմ օրս խոստումը ձեզի կղրկեմ, բայց դուք Երուսաղեմ քաղաքից մեջ նստեցեք, մինչև վերեն զորություն առնեք ձեր վրա, այն մյուս թարգմանության մեջ գրուկա, վերի զորությունով զգեստավորվեք, ամեն։ Ուրեմն վերևեն զորություն առնելա նշանակում, վերևեն զորություն առնելու 3 ձև կա, առաջինը հոգով ծնվել կնքվել, երկրորդը հին մարդն անել Քրիստոս ակնելով հոգով մկրտվել, երրորդը մկրտված վիճակում հարատևել սրբության մեջ ու հոգով աղթել և եպիսկոպոս դառնալ։ Այս օծությունների մասին ոչ մի քարոզի չեմ լսե ինտերնետում, որ խոսեն ու քարոզեն, որ սա աստիճաններ ա մինչև եպիսկոպոս դառնալու։ Հիմա ուրեմն լսեք Մատթեոս 28-ի 18-ից 20-ում պարզ գրված է հերթականությունը, ոնց պիտի կանչես ավատքի, ոնց պիտի ջրով մկրտես ու հետագա քայլերը, կընթերցեմ։ Գրեք այս ամառները, սիրելի մեզ լսող քույրերի եղբայրները, համացանցի միջոցով, որ իմանաք մեր քարոզները սուտ չէ, սուրբ ա, սուրբ գրային ա, սուրբ գրքի վրա հիմնված ա, բայց եթե ձեր քարոզիչները սրան հակառակ են քարոզում, ուրեմն ձեր քարոզիչն էլ ա սուտ, եկեղեցին էլ ա սուտ, ձեր մեջ բնակվող սուրբ հոգին էլ ա սուտ,
սուտ ոգի է եկե ձեզ մոլորեցնելու։ Երեկ մի քրոջ հետ խոսում եմ, ասում է, այդ եղբայրն ասում է, դու չես իմանում, որ զորությունը իշնում է վրեզ, ես պետք է օտար լեզուներով ղժամ։ Դու չես հասկանում, դա ինձ զորություն է։ Ասի դա Սուրբ Հոգին չէ, Սուրբ Ոգին է իշնում, որ մեղքեր է գործել տալիս։ Չէ՞ որ նույն կորինթացիների ուղերձում գրված է, որ Մարգարեի հոգին իրեն հնազանդ պիտի լինի, նա կարա կառավարի, կարա ցածր աղոթի, կարա բարձր աղոթի, ամեն։ Բայց եթե նույն Սուրբ Հոգին, իհարկե իրավարեն այդ նույնը չէ, մեր միջի Սուրբ Հոգին մեզի ասում է, եթե դու թարգմանության պարգև չունես ցածր աղոթի, ոնց կարա այդ նույն Սուրբ Հոգին ընդ է իշնի, ասա բարձր աղոթի և գայթակղե ծրային նորեկին, որ ասես խենթ են, գժվել են, ես ինչ են անում, հասկացակ, չի կարա Սուրբ Հոգին գա քո վրա ու քեզի մեղքի տանի, չավատակը տես բան։ Ուրեմն գործ կարակելոց երկուսի 37-38, այս համարով են խապե ձեզ, տպագրական թերություն կա, որը կմեկնի Սուրբ Հոգին ձեզ ու կհասկանաք իրական մարդկային մտածելակերպին հավասար։ Այս մի համարը հակասական են մեկնում տասնյակ համարների, որից ես ընդգրկել եմ 3 համարը ուղիղ, որ ասում է ջրի մկրտությունը հենց 1 օրվա հավատացյալին պիտի մկրտեն, ինչպես Ֆիլիպոսը մկրտեց 1 օրվա հավատացյալին, ինչպես Պողոսը մկրտվեց 1 օրվա ապաշխարած, 1 ժամվա ապաշխարած բանտապետին և նրա ընտանիքի անդամներին, ամեն։ Ինչպես Թիվատերյա քաղաքի 1 ժամվա խոսքի, լավ 2 ժամվա հավատացյալ ծիրանավաճառ կինը և իր ընտանիքը մկրտվեցան Պողոսի և իր քարոզիչ եղբոր միջոցով, ամեն։ Եվ Աստված նույնն է, երեկ այսօր հավիտյան չի փոխվի, մարդն է փոփոխական, չես կարա ավելացնել ես գրքի վրա և չես կարա պակասաստի, դրա համար քույրեր եղբայրներ, հոգևոր կրթությունը ստացեք գրքի ուսուցանում, որ ձեր տգիտության և գիտության պակասի պատճառով դժոխքի ճամփան չբռնեք, ինչպես Օփսե Մարգարենը ասում. Իմ ժողովուրդս գիտություն, չասում խոսքը չիմանալու, ճշմարիտ գիտություն չունենալու պատճառով կորստյան ճամփեն է բռնել, ամեն։ Եվ գիտնել ասում է, որ դու տիրոջ կամքը գիտնալով եք ծռում, ավելի դաժան դատաստան եք ուտելու։ Հիմա գրեք, ստուգեք, դրա համար ձեր բոլոր քարոզիչներին մի վստահեք, ինձ էլ մի վստահեք, բացեք, տեսեք ես համարները Սուրբ Գրային է, ես միշտ ասում եմ, հովիվս գիրքը ձեռը սուտ էր քարոզում, որ հելա հանդիման եմ, ասավ սուտ ասեցի, չէ՞, ստուգում էի, տեսնեի ով է արթուն, հիմա մի քնեք ժողովին, մի հատ էլ բարձրեք, խրացեք և խանգարեք մարդկանց, արդուն էլ եք, տեսեք ձեզի ինչ են մատուցանում, Սուրբ Գրայինը թե Սուտ Գրայինը։ Գործ կարակելոց 8-14-17, գործ կարակելոց 2-37-38, գործ կարակելոց 8-14-17, գործ կարակելոց 19-1-10, սա ջրի մկրտության համարներն է, Քրիստոսի անունով մկրտություն, որը 1 օրվա հավատացյալին կարան մկրտեն, 10 օրվա հավատացյալին, բայց այսօրը աղանդավոր կոշված կրոնավոր կազմակերպությունը, որ այդ Բաբելոնի անառակին են միացել, էլ չեմ էլ ուզում այդ անունը, տամ շատերն ասում են այդ անբարոյականի անունը քիշտ ու լսելով ընդունում եմ, թեկուզ գրված է գրքում, այդ Բաբելոնի կրոնավորին են միավորվել, ուրեմն բոլորի մոտ ծեսադարը 2-3 տարի, եթե ես լեկցիաներից ազատագրվես կամ ավետարանը 3 անգամ կարդաս, կարանք մկրտենք, որ տեղա գրած է չապանիշը կույր, մկրտողը հոգու տերն է, իսկ ջրի մկրտությունը հովիվը պիտի անի և ջրի մկրտության մեջ ուխտի պայմանի մեջ մտցնի են հոգում, որ գնա այսօրվանից քեզի թաղի ավետարանի ջրերի մեջ, վերջ, էսը հովի գործը, մինչև հինը հանես, Քրիստոս ակնես, Քրիստոսով մկրտվես նոր արարած դառնաս, ամեն։ Եվ գործ կարակելոց 19:1-10, սա ջրի մկրտության համարները ավարտեցի, հիմա գրեք հոգունը, որ էլ չընտատեմ, Ռոմեացիների 6:3-6, Քրիստոսով մկրտվել, որտեղ կա Քրիստոսով մկրտվել, ընդեն նոր արարածը հետևից գրած դառնում են, որտեղ կա Քրիստոսի անունով մկրտվել, ընդեմ մեղքերի թողություն ա գրած,
ուշադիր կլինեք ընթերցանությունների մասին։ Իսկ որ ամբողջ համարները զանգեք, թելադրեմ գրեք, տարբերությունը շատ կտենաք, բայց ես մի քանի կոնկրետ համարներ եմ գրել։ Ուրեմն Ռոմեացիների 6-ի 3-ից 6, Ռոմեացիների 6, 3-ից 6, Գաղատացիս 3-ի 24-ից 28, որ շատ դառնում ես անապական էակ, արուեք չկա, հոգեղեն էակ ես, կրքեր չկա, սայա իսկական վառելո Աստծո հոգու կրակների մեջ, որ մեղքիսախ գործիքներն ու կրքոտ անդամներդ վառում ա ու ներքինի ես դառնում, ահա Քրիստոսի կինը, հաղորդության անդամը ու ծոն պահողը, ինչ որակ պիտի ունենա։ Գաղատացիս 3:24-28, Առաջի Պետրոս 5, 5-րդ գլուխ, 10 խոսք, 10-11 գրեք, Առաջի Պետրոս 5, 10-11, բոլորը հոգու մկրտությանն են հաստատում, և գործ կարաքելոց 1:5-8-ում ա գրված մկրտության մասին, իսկ 2-րդ գլխում վերից զորությունի չավ, ամեն, չգրված չէ մկրտություն, ու շատերը չգիտեն որտեղ ա գրված, գոնե այդքան խոսում են մկրտությունից, չեն իմանում գոնե գործ կարաքելոցի որտեղ ա գրած, Առաջի գլխում 5-ում ասում ա ու բացատրում ա մկրտվելուց հետո ինձ զորավոր գործեր կքայլի մարդկանց հետ, ամեն, և Մարկոս ավետարանի 16-ի վերջում գրված ա 15-ից 20-ը, կարդացեք, ով որ ավատա ու մկրտվի, այս նշանները պիտի քայլի, որ մեր քույրիկը գալիս ա կրոնից, որ հատուկ այդ լեզուների խոսելուն տեղ են տալիս, մենք էլ ենք տեղ տալիս, բայց խախտումով չենք անում, ասում եմ մկրտված ես, որ լեզու ես խոսում մկրտված ես, ուրեմն ես ես բան են օրին է, ասում եմ ըստ ձեր վարդապետության թե աստվածաշնչի, ստե կոյնում ա, որտեղ չգիտի ոնց անդունը, դե ով իվնա ասե մկրտված ես, ուրեմն քննում ենք, և չեն կարում մի քանի բարոտար լեզուներով խոսեն, ու ես երբ խոսում եմ շարան-շարան գնում ա ու ոչ մի բար չի կրկնվում, սրանք շվարում են, հիմա ասում եմ ծունկի արեք, քանի հոգիներ Վրաստանում, սա ասում էին մկրտված են, ծունկի եկան չկարողացան աղոթեին, բայց երբ լսեցին ին մեջինի աղոթքը, իրոքը զգացին, տ-տ-տ-տ-տ ասելով մկրտություն չկա, Սուրբ Օքին խոսում ա բացարձակ պարզ բարերով, և այդ բարերը համայրա չի էլ կրկնվում, ուզում ես 5 ժամ աղոթի, ամեն, ու տեսա սրանք, պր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 
ձուն տրտլասնի։ Ու գնացեք քննեք ձեզանից շատերը տտտտ եք ասում, պպպպ եք ասում, բարեր եք կրկնում, չկա ներդաշնակություն, սա մի ծիծաղի է, իրականիս թե որտեղից ա ձեզի անե։ Կամ ասում է փարտու արագ արա, լեզուդ արագ, ֆրակը մկրտվես։ Այ քույրեր, այդքան մոլորված, Պենտեկոստեի օրը քարոզեին լսում, Սուրբ Հոգին իջավու սկսեցին խոսել, ասում է ծամեց գործերի մասին պատմել, նա նույնը տեսեք Կորնելոսի տունը հավաքված մեկ ժամվա հավատացյալներին, լավ մեկ օրվա ասեմ, որ հանգարսուտ չլնեմ, կողը 3 ժամին քարոզ լսում, Սուրբ Հոգին իջավ եւ ասում է լեզվի պարգևը Աստված շնով չասում մկրտեցդ է, ասե ծնեց դրանց, եւ մի եպիսկոպոսա իմի երեցերին ժամանակ հարց տվեցի եղբայր Պենտեկոստի օրվա մկրտված առաքյալները եւ Կորնելոսի տան մկրտված այս աշակերտները նույն հոգևոր հասակն ունեին, ասավ հա որ լեզուներ են խոսում, ուրեմն նույն են, ասի որ դու այդքան անգրագետ հովիվ լինես, դե պարզ արդեն հոտդ իշ կլինի, ոնց կարա մեկ օրեական ծնված հավատացյալը 18 տարեկան զինվորի գործան, հլը բերեք համեմատեք, սա էս կույր հովիվներ, ասի որ դու լինես հովիվը, հոտդ էլ այդ կլինի, եթե կույրը կույրին առաջնորդի, երկուստ էլ փոսը կընկնեն, եւ էս քույրիկներն էլ մենակ լեզու գտնեն, մի լեզու պտի գտնեն, այնքան են խնդրում, մի բան կպցնում են, ասում են մենք էլ ենք մկրտված, բայց մկրտված մարդը հոգեղեն է, ակնթերցեմ ինչ պիտի լինի, կրքերը խաչած, լեզուն խաչած, երեսի փայլով սուրբ պիտի լինի, իսկ ես լեզու ես խոսում, բայց հասնում ես տունը լեզով կնոբը, կեսուրիդ ես ծեծում, չէ, կեսուրտ էլ ասում է դու ես քրիստոնյա,
Եվ քո պատճառով հայոյվում է Քրիստոսի աննը քո ընտանիքի մեջ, ամեն։ Դե հիմա գրեք, եւ գործ կարակելոց 5-ի 8 1-ի 5-ից 8։ Հիմա ընթերցում եմ այդ համարները։ Ձեր աստվածաշնչում էլ ստան գրված է, թե ձեզի ոնց են համոզե, ես չգիտեմ, ոնց գրված է հերթականությունը։ Ես կարդում եմ այդ համարները, որ հերթական ցույց է տալում, երբ պետք է ջերով մկրտեն, երբ պետք է սուրվես ինահանես, երբ պետք է Քրիստոսով մկրտվես, ամեն։ Հիմա ջերի մկրտության համարները։ Մատթեոս 28-րդ գլուխ 17-ից մինչև 20-ը ընթերցում եմ։ Երբ Զանիկա տեսան, երկրպագություն ուն արինանոր, բայց ոմանք տարակուսեցան։ Հիսուսը մոտենալով խոսեցավ անոնց ու ասավ. Ամեն իշխանություն ինձի տրվեցավ երկնքի ու երկրի մեջ։ Ուրեմն, հիմացեք աշակերտներ, ձեր անելիքը ուշադիր, ես սրան եմ հետևում, թե այդ օտարուս մուն քարոզողները ինչին են հետևում, թո իրանք էլ քարոզով ներկայացնեն ինձ իրանց արածի սուրբ գրային իսկությունը, ամեն։ Ուրեմն գնացեք բոլոր ազգերին, աշակերտեցեք, գացեք, քարոզեք, թո դարձի գան, ամեն։ Աշակերտեցեք, ով որ ընդունեց Հիսուսին, աշակերտեցեք, մկրտեցեք զանոն քանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու անունով, Հիսուսին ընդունողը մեղքերի թողություն գտնողը այդ օրը պետք է մկրտվի արդեն։ Բայց եթե ժամանակի բերումով եղանակային պայմաններն ինչի՞ կարա մի ամիս հետո մկրտվի, ականը սա չի։ Բայց նա պետք է ուխտի պայմանի մեջ մտի, այդ օրվանից իրեն թաղի արդեն Աստծո խոսքի ջրերի մեջ, որ վերափոխվի, ամեն։ Ուրեմն աշակերտեցեք, հաջորդ կարևոր քայլը, մկրտեցեք նրանց հանուն օր, որդու եւ Սուրբ Հոգու անունով, ամեն։ Ընդամենը կարաս մի ժամվա մեջ խոստովանությունը եկալը սս հելան բասեինը, հելան գետապ, անգամ բանկի բաղնիքի մեջ են մկրտություն արել, բանտում են օրը, ո՞նց են օրը, կարևորը վեր ուստ իշխանություն ունենա հովիվը մկրտելու, ամեն։ Հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով, դրանից հետո դե մկրտեցեք զանոն հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով, հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու անունով, սովրեցուցեք անոնց, որ այս բոլոր բաները պահեն, բոլորը բան չեն սովորցրել, ինչը որ ես ձեզ պատվիրեցի, ահա ամեն օր ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վերջ։ Բոլոր մկրտության ամառները հիմա թելադրեմ, դու գրեք ջրի մկրտության, որ կարողա չզանգեք ինձ, որ հանդիմանվեք, որ սխալ են ձեզի սովրեցուցե։ Ուրեմն Մարկոս 1:4 Հովանես ասում է անապատում կմկրտեր ջրի մկր և ապաշխարության մկրտություն էր քարոզում, չէ՞։ Գործ կարակելոց 2:38 Գործ կարակելոց 8:12-13 Գործ կարակելոց 8:36-37 Եթով բացի ներքին ինի մկրտությունը, Գործ կարակելոց 9:18 Պողոսի մկրտությունը, եթե հայել է ապաշխարելուց տարիներ հետո, թե նույն օրը, որ Հիսուսին ընդունեց, կամ մի քանի օր հետո, որ Անանյան այցելեց։ Գործ կարակելոց 10:47 Կորնելոսի տան ժողովրդի մկրտությունը, բացեք, կարդացեք, որ համարի տակ են ձեզ խափել 5 տարի հետո մկրտում ու հաղորդություն տալում, եթե միտեղ կգտնեք, որ մկրտել են, հաղորդություն են տվել, ձի ասեք։ Ջրի մկրտությունից հետո հաղորդությունը ընդունում են հոգու մկրտությունից հետո։ Գործ կարակելոց 10:15 Գործ կարակելոց 10:33 Ես էլ ծիրանավաճառի ու բանտապետի տան մկրտությունը, այդ ոնց անգիր ես գիտեմ հոգիով, դու չգիտեք, մոռացել եք։ Գործ կարակելոց 19:5 եւ գործ կարակելոց 18:8 Բոլորն ապացուցում են, որ մեկ օրվա, մի քանի օրվա հավատացյալին կարակ ջրով մկրտեք։ Հիմա միած համար գործ կարակելոց 2:38 ծուրը մեկնությամբ խափել են բոլորիս, ինձ էլ էին խափել։ Հիմա ընթերցում եմ էտի գործ կարակելոց երկրորդ գլուխ 37:38 Լսեք, իս ձևիա միած ստորակետի փոփոխություն, տպագրական թերություն, սաղ ծրագիրը խառնել են։ Լավ, այդ մեկը եկալիր ես, բայց 10 համար ինչի՞ չես նայում։ Հա 10-ը քո մար պատվիրան, հա? Էй, պատվիրան չի, զանց ես անում։ Մեկը, որովհետև քո դիվային ուսմունքին ես հարմարեցրե։ Լսեք, գործ կարակելոց 2:37
մեծամասամբ պաղամները սրան են հետևում այս ծուր մեկնության։ Եթքան համար կկարդակ կտեսնեք, որ ճիշտ է, որ մեկ օրվա, մեկ ժամվա կամ 10 օրվա հավատացյալին կարան մկրտեն, հիմա կարդում եմ հաջորդը, 37-ի, 2-ի, 37-ից 38 գործքի։ Պետրոսը քարոզում աստե, լեզուների պարգևը ստացան, մկրտվան աստե, իրոգ մկրտվան, և մկրտվածի երեսը փայլում է արեգակի պես, որի մասին քարոզելուն ենք, չէ՞ կավատում 2-րդ կորինթացիս 3-րդ գլուխը ընթերցեք։ Հիմա տեսեք, քարոզի ընթացքում մարդիկ զղջում են, ասկում են, այցելվում են հրյաները, ու ինչ են ասում Պետրոսին և մնացած առաքյալներին։ Երբ ասիկա լսեցին, կուզեք դու ցելի գլուխը կարդացեք 2-րդ գլուխը, քարոզի ժամը, պաշտամունք է անում Պետրոսը, երբ ասիկա լսեցին, իրենց սրտներում էր զղջացին, ստոն բացարձակ էս Սուրբ քարոզ չէին լսել, մեկ ժամվա կամ 2 ժամվա հավատացյալ էին։ Երբ ասիկա լսեցին, իրենց սրտներում մեր զղջացին, ուսին Պետրոսին և մյուս առաքյալներուն, մարդիկ, եղբայրներ, ինչ ընենք, պարզում է ես քրիստոնյաներին պտի ես հոգևոր դասերի հետ նաև լեզվաբանություն սովորցնեմ, ինչ ընենք, պրծավ, հարցը տվեցին Կարեն եղբայր, դու կարծ եք տալում, ինչ անենք, որ փրկվենք, նույնը ասեց բանտապետը Պողոսին ու Շիղային, տերեր, ինչ անենք, որ փրկվենք, կկարդանք ինչ ասես Պողոսը, հավատատեր Իսուսին ու պիտի փրկվես քո ամբողջ տնով, չէ, բայց խո մենակ հավատալը չէ, հավատալուց հետո եկավ ջրի մկրտությունը, ամեն, ջրի մկրտությունով էլ փրկություն չկա, դե մկրտվել ես բանտապետ ջան, քայլ է քայլ, դա արի քեզի թաղենք ավետարանի ջրերի մեջ, քիչ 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 կփոխվես, կգնես նոր արարած, փրկությունդ կապահովագրես, տեսնում եք հովական իմաստությունը, քայլ քայլ են գնում, ըստ իր տարիքի իր մեղքերն ասում են, ամեն, ոչ թե մանուկին խորովածը տալիս են, խեղտում ու մեռնում է, է ուզում է, շատ բան կուզի մանուկը, պիտի տաս, թաթիկին կտաս, չէ կսես չի կարելի, կխեղտես, կմեծանաս, նար կուտես։ Հիմա տեսեք, մարդիկ եղբայրներ, ինչ ընենք, Կարեն եղբայրի ինչ անեմ, որ փրկվեմ, դու հարց ես տալիս, հիմի Պետրոսը պատասխանում է, որպես Կարենի, Պետրոսը Սավանոնց, ապա հիմա կարդում եմ ոնց ուղիղ գրած աստե, ան ստորակետ, բայց մեկ ստորակետի բացակայությունը, խառնել են 10 համարի դեմը հակասական ասարքես մի համարը, և այսպես են մեկն է մեզի խապել են այս մեկ համարով, և մենք էլ են 10-ի տեղը չեն գիտցե անգրագիտության պատճառով, լսել ենք իրաց թունավորված մեկնությունը։ Պետրոս Սավանոնց, ապաշխարեցեք, կարդում եմ այնպես, ինչպես գրած է, ապաշխարեցեք ու ձեզ մի ամեն մեկը թող մկրտվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերի թողության համար ու Սուրբ Օգի պարգևը պիտի ընդունեք, հիմա ապաշխարեցեք, իրանք բացատրում են, որ ապաշխարելուց հետո պիտի մկրտվեն, ամեն, էսենց են բացատրում, որտեղ որ նայում ես ուղիղ գրվածը, եթե տպագրական թերությունը չի շտկվում, սա հակասում է ենին թելադրած 7-8 կամ 10 համարներին, ամեն, որ ոչ թե ապաշխարելուց հետո են մկրտում, հենց ապաշխարությունը սկսվավ այդ ժամանակ են մկրտում, ամեն, հիմա հոգին ինձ հրամանատվե, ես շտկել եմ, տեսեք մած ստորակետ եմ դրել ու ինչա կատարվե, Պետրոսին հարցրեցին, ինչ անենք, մարդիկ եղբայրներ, ինչ անենք, որ փրկվենք, հիմա ես բացատրում եմ, ապաշխարա քույրս, ոնց ապաշխարեմ, ձեզանից ամեն մեկը սկզբի քայլը թող մկրտվի Տեր Իսուսի անունով, և կաղոթենք Սուրբ Օգու պարգևը, կստանաք ու կսկսվի պատերազմը, հոգու պատերազմը մարմնի դեմ, մինչև կփոխվեք, ամեն, հիմա կարդում եմ առանց մեկնությունների, Պետրոսը Սավանոնց, ապաշխարեցեք, ստորակ էդ, ու ձեզ մի ամեն մեկը, խոսքի հարց ալում, դետի ամեն գրված չէ, ոնց ապաշխարենք, ձեզ մի ամեն մեկը թող մկրտվի Տեր Իսուս Քրիստոսի անունովը մեղքերի թողության համար ու Սուրբ Օգու պարգևը պիտի առնեք, ու հիմա սրանից հետո ատենցել անումա 3000 հոգի մեկ օրում մկրտում են, հիմա տեսեք շարունակեն, վասնզի խոստումը ձեզի ու ձեր որդիներուն և բոլոր հեռու եղողներուն է, որոնք մեր Տերի Աստվածը պիտի կանչեն, ուրիշ շատ խոսքերով վկայություն կուտար և կհորդորեր զանոնք ու կսեր, այս խոտորված ազգից կեղծ հրյաներից ինքսիքնից զատեցեք ամենաառաջնային քարոզը Պետրոսի,
մկրտության պայմանը կզատվես այս պղծված կրոնից, այս բանակից։ Երևի ասեցին այո։ Դե որ այտենցա անոնքալ սրտանց ընդունեցին անոր խոսքերը, թե վիրևի խոսքը, որ սա պետի զատվեք այս պղծված կրոնավորներից։ Ընդունեցին անոր խոսքերը, մկրտվեցան և ինչ դարան եկեղեցու անդամ, ոչ թե մարմնի ու հաղորդության անդամ, այն օրը 3000 հոգի չափ ավելցան։ Չի ասում եկեղեցու անդամ հաղորդության անդամ դարան, ամեն, ավելցան եկեղեցում, ծնվան, իմ ես նորեկների մկրտելուց հետո, պատի գրկենք, սկսենք ծներենք, խնամել, կատ տալ, լող ծնել, հանդիմանել, ծեծել, խրատել, վերջը, բորձնընդական կնոջ նման ցավ քաշենք, մինչև Քրիստոս իրանց մեզ ծնվելա, աճի մեծանա ու լման հասակ ունեն, ամեն, այն ժամանակ նոր մկրտվեն, հոգու մկրտությունը, որ Քրիստոսը միայն իրանա վերապահում դա, նա անում է բուն իրա ուզածի նման, նոր հակցնում է Քրիստոսին, ինչպես Պետրոսն ասում, քիչ մատեն նեղություն կրել են յետքը, ինքը կգա, մեզի կատարյալ կնեք, կզորացնեք, կհաստատե ու կհիմնե, հասկացակ, ջրի մկրտությունը անում է հովիվը Սուրբ Հոգու հրամանով, դա լոգ ծեսա, և ուխտի պայմանի մեջ է մտցնում, որ գնաս, քեզի թաղես, ավետարանի ջրերի մեջ, պտի հսկի այդ մկրտո հովիվը, որ հին մարդը թանես Քրիստոս ակնես, նոր իրականից մկրտվես, հոգեղենեյակ դառնաս, կրքերդ խաշի և վերան, ամեն։ Հիմա տեսակ, որ այս մի համարի ծուրը մեկնությամբ զանց են օրեն տասնյակ համարները, ու դու էլ որ հոգևոր կրթություն չունես, չես ասում, եղբայր, բա բանտապետին ոնց մկրտես Պողոսը, հարց տվեցի մի եպիսկոպոսի, ասի բաթիվատերյակը բանին, Փիլիպոս ասի եթով պացի ներքինին ոնց մկրտես մեկ ժամվա հավատացյալ, դո մեկ ժամ էլ չէ, մի քանի երոպե տևեց ընդունելն ու մկրտվելը, դե ինի ասում է խորը հոգևոր էր, գիրք էր կարդում, բայց չեր էլ ասկնում ինչ էր կարդում, լավ էտի մեր ձևի ծեպիր, Եվրոսը վաղ տվիր, մեր աղբերներից մեկն ասում էր, մեր եղբայրներ Եվրոսը վաղ չի են, սվաղում ասում են հարցերը, բծ իրանա վաճար կնոջը ոնց մկրտեց Եթանոս, բ բանտապետի ընտանիքին, բ կորնելոսի տան ժողովրդին, ասա ով կարա ջուրը սրանց արգելի, որ նրանք Սուրբ Հոգու պարգևնել են ստացել արդեն, Տեր արդեն սրբացրել է, ես ով եմ, որ ջուրը չլցեմ սրած գլխին, ու վերցեմ իմ հսկողության տակ, ու սկսեմ ծնած զավակներին սնել, մեծացնել, մինչև Քրիստոսի լման հասակին հասցնել։ Հիմա հասկացեք, որ ստե Քրիստոսի անունով են մկրտվում, և դառնում են նորեկ ծնված կատնակեր գառներ, կյանքը սկսվում անդե։ Եվ ձեր են դնում գլխնեին, որ Սուրբ Հոգին առնեն, ոչ մի տեղ գրված չէ Սուրբ Հոգով մկրտվեն, մկրտվել, առնել ու ծնվել, ստոնք տարբեր բաներա, հոգով մկրտվեն, է ծնվեն, Սուրբ Հոգին առնելով, առնեն, թե ծնվեն նույննա, հին անեն Քրիստոս ակնեն, Սուրբ Հոգով մկրտվեն, դառնան նոր արարած, կրքերը խաչած, և կրքերը խաչած վիճակում հարատևեն ու երրորդ օծությունը ստանալով հոգով հաղթեն, սրանց էլ անկում չկա, ու Պողոսի պես կասեն, բարի պատերազմս, պատերազմեցի ընթասկս, կատարեցի, հավացել, պահեցի, վերջ, կա ու կմնա ընձի արդարության սրբության պսակը, դե այդ ժամանակ թո երկ մտեր, բերում եմ Փիլիպեցիների, բանասվա հետևից ընկած վազում եմ, հա, վազքի շրջանի մասին ագրել, բայց նաև խոսացերա Հիսուսի նման դարձած վիճակից, որ նմանվեք ինձի, ինչպես ես հաղթել ու նմանվել եմ Հիսուս Քրիստոսին, ինչու է հասակի մասին չեք խոսում Պողոսի, մկրտված հաղթած վիճակի, որովհետև ձեզ պետ չի, որտև ձեր մեջ չկա մեկ ազատագրված, մեղ չգործող, Սմա եղբայր ոնց կարա մարդը մեղ չգործի, շատ հասարակ եղբայր ոնց կարա մարդը շնությունից ազատվի, ասա կարա կարա, ոնց կարա նարկոտիկից ազատվի Հիսուսով, կարա կարա, ոնց կարա շնանալուց մարդասպանությունից ազատվի, կարա կարա, որտեղ տեսիր եմ, բա ոնց կարա մարդը ստից ազատվի, կարա, չէ, էդի դժվար, հնչի, որտեղ դու դա մեղ չես համարում, դրա համար էլ չես խնդրում, կոմ բամբասանքը կուրքակո համար, սիրում ես, հլը մատ բամբասել է հիշեք, մեկ էլ շնությունը, բամբասել է հիշեք, մեկ էլ նարկոտիկով գերվելը,
Դա կարամոս եմ ընդու համեմատ։ Մեղքի ճուտի կա։ Գերանը ինչ որ դնես ճուղի կողքին։ Գերանից ազատող տերը չի կարում դրանից ազատի։ Կազատի, որովհետև դու չես ընդունում։ Որտեվ հովիվը չի հորդորում։ Որտեվ հովիվը ազատագրված չի։ Մենք անցած տարի ինչքան մեղքերից ու կուրքերից ազատագրվանք։ Հանդիմանվանք, չէ՞։ Եվ հանդիմանությունը բժշկություն շնորհեց մեզ, ամեն։ Պարտիրոջը, հիմա հասկացաք ծուրը մեգնությունը ուրատանում, ապաշխարեցեք ու ձեզանից ամեն մեկը թող մկրտվի Իսուս Քրիստոսի անունով։ Եվ պետք է Սուրբ Օխու պարգևն առնեք, ստե բարդ բան չկա։ Ոչ թե չես թե գրված ապաշխարեցեք տարիներով, ապաշխարելուց հետո նոր կմկրտվեք, այդպես բան չի գնում, խափել են ձեզի դևերը։ Հելավ, իսկ եթե տենց է, ուրեմն մնացած համաներ հիմա, որ կարդում եմ, միշտ էլ կարդացի, իրար հակասում են։ Ու լավ էլ գիտեք սաղ, էլ որ չբացեք էլ կարդակ, սաղըդ կարդացելիք, բանտապետը երբ մկրտվավ գիշերվա մեջ, ծիրանավ աճարկինը երբ մկրտվավ, Կորնելոսի տանեցիքը երբ մկրտվան, ամեն հեմեն էլ գիտեք։ Բայց լոգ ես չորս համար եմ ընդգրկե, բայց բոլոր համարներ համայրը անգիր գիտեմ, ամեն։ Հաջորդը գործկառակելոց 8:14-17 Սամարյան պղծված կրապաշտ քաղաք էր, ճիշտ է։ Եվ Սիմոն մոգնել ինչ էր արել, կախարդություններով սաղի խափե ու մոլորեցրել։ Չեմ կարդում վիրել, որտեվ տոնք շատ եք կարդացել։ Վերջո անգամ Սիմոն մոգը մկրտվավ, ամեն, բայց սա կեղծ էր նրա մկրտություն։ Հիմա կարդում եմ այդ կետը, երբ Երուսաղեմի մեջ 14 խոսքից 8-րդ գլուխ 14 խոսքից ուշադիր եղեք։ Չի կարա 10 համար սուտ լինի, մե համարի ծուրը մեգնություն ճիշտ։ Եթե տենց էլ գրված լինի, ես 10-ը կվեկալեմ հիմք, ոչ թե մեկ, ամեն, բայց այդ մեկ իրենց հարմարը պղծված կրոնը հարեշ տանելու մեջ։ Դրա համար էլ նախ ընտրել են այդ մեկը, և իրենց դեմ է ելնող Երեմիայի նման խոսող մեկը չկա, ամեն, խոսի գլուխը կուտեն, խոսի կքարկոցեն, որտև իրան խմբով շատ են, իրան սուտը նրա ճշտիտեղ կանցկացնեն, ամեն։ Եվ այսպես է եղել Փարիսեցական բոլոր դարաշրջաններում։ Փարիսեցիները որքան ակով շատ են, նրանց սուտը դառնում է ճիշտ։ Կույր մոլորյալ, գիրքը չկարդացող, տիրոջ հոգին չունեցող գառների դեմ։ Երուսաղեմի մեջ եղող առաքյալները, երբ լսեցին, թե սամարյացիները Աստոյի խոսքը ընդունել են, դե ընդունել են, նոր ծնունդ են, նոր են ընդունել, Պետրոսն ու Հովանեսը անոնց գրկեցին, որոնք հոն հասնելով աղոտ կրին անոնց համար, որպեսի Սուրբ Օքին առնեն, չո ասում Սուրբ Օքով մկրտվեն, ծնվեն, էլ խոստովանություն բաներ չեր վեկալել Փիլիպոս, ամեն խոնարվելով դե իրավունք ուներ վեկալելու, բայց որ առաքյալները իրենից հզորները ավելի մոտիկ էին, նրանց դիմեց, ամեն, սա ախպեր արեք դու կարեք, եթե դու մոտ չլինեիք, ուրիշ բան, ես կանեի էդի։ Եվ իրավունք էլ ունեին, որտև նրանք էլ մկրտված էին։ Հիմա ուշադիր չեմ ուզում թեմայի չեղվեն։ Կերիկան աղոտ կարեցին մեղքերի թողության համար, որ Սուրբ Օքին իշնի, իրանք սրբանան, ոչ թե սուրբ դառնան։ Հիսուս Քրիստոսով սրբվածներիդ սուրբեր դառնալու կանչվածներիդ։ Առաքելական շատ թղթերի դեմը գրուկ այսի։ Սա գրված է առաջիկ օրենթացից 2-3 համարներում։ Այս թարգմանությունը, որը որ կարդում եմ, վասնզիներով թարգմանություն, բացեք, կարդացեք, ամենապարզն է գրված, սրբվածներ, նորեն ծնվածներ, հինը անած Քրիստոսակաց սուրբեր, ասում այս նամակը գրում եմ Հիսուս Քրիստոսի հավատացյալ և սուրբ եղբայրների համար, հավատացյալը նորեկներն են, սուրբերը հասուններն են, մտել եք իմ տուն, տարբեր ասակի մարդ եք, չէ՞ տենում, եկեղեցին էլ տուն է, տարբեր ասակի հոգիներ պիտի լինեն, մանուկը հագուստով, խոսելով, ուտելով, շարժվելով պիտի տարբերվի իրանից մի քիչ փոքր մանուկից, այդ մանուկները պիտի տարբերվեն ծնողներից, ծնողները պապիկներից, տատիկներից, ամեն, տունը, սա էլ է տուն, դրա համար ոչ բոլորի համար շատ բաներ կա, որ մեղ չի, բայց հասուն հոգևորի համար ամենիշտ էլ մեղ կա, ինչը որ Հիսուսը չի արե, դու անում ես, վերջ, հարց կա։ Հիմա տեսեք, երբ աղոտ կարեցին, որ Սուրբ Օքին առնեն, վասնզի դեռ որևէ մեկու վրա իջած չէր,
Հապա միայն Տեր Հիսուսի անունով մկրտված էին։ Տեր Հիսուսով չի ասում։ Տեր Հիսուսի անունով Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Տեր Հիսուսի անունով մկրտված էին ջերով, բայց այլ Սուրբ Հոգի չունեին։ Ծնված չէին։ Հիրանց մեղավորություն ընդունել էին։ Փիլիպոսը մկրտել էր ջրով, ասեր թող եղբայրները գան խոստովանություն վերցնեն, աղոթեն, որ Սուրբ Հոգին ստանան, ամեն, բայց եթե չլներ եղբայրը, կարար էր եղբայրը Փիլիպոսը աներ Աթիկա, որտեղ իր ձեռքերով սքանչել իր աշներ էր կատարում, եւ սա մկրտված էր, սա Ստեփանոս ամեն, որին քարկոծում են 7-րդ գլխում։ Հասկացաք, Սուրբ Հոգին առնեն, վասնզի դեռ որևէ մեկու վրա իջած չէր, հապա միայն Տեր Հիսուսի անունով մկրտված էին։ Տեր Հիսուսի անունով, որը ջրի մկրտությունն է, միայն մեղքերի թողություն են ստանում, եւ Սուրբ Հոգին է լիշնում, ա սրբացնում, ա սուրբ չի դարձնում։ Սրբացածը դեռ շատ մեղքեր ա գործում, սայթակելով, ճուզելով։ Բայց Սուրբ է հինը անած Քրիստոս ակազնա, էլ չի գործում, ամեն։ Չի գործում, նրա գործիքները վառել են։ Հիմի կիրք չունի, ինչ անա, վարե թափերա, վայ։ Զզվում ա դրանից, չի առաջանում, Սուրբ Հոգին չի թողում այդ կիրքն առաջանի, ներքինի ա դարը, որը կկարդանք մկրտության ամանների մեջ։ Հիզմարդը զարմանում ա, ոնց կարա խոսքի 40 կամ 35, 45 տարեկան տղամարդը կամ կինը ներքին անա, որտև ինքը 85 տարեկանում ամուսնացած երեցա տեսե, էտ ա տեսե։ 65 տարեկանում թզը կույսի հետ ամուսնանում է, էդ է տեսե։ Դուք մի զարմացեք նրան զարմանալու վրին։ Եվ Փիլիպեցիների ուղերձում ասում է, բնավ մի զարմացեք նրանց վրա, որտեղ նրանց կորստյան ձերբրկության ապացույցն է, բայց գոնե քննեք իմ ասածն է համեմատ մկրտության ամառներին, թե ձեր տեսածն է համեմատ։ Կամ ձեր լսածը 40 տարի կամ 30 տարի, որ սուտ եք լսել գիրքը չկարդալու պատճառով։ Հիմա լսեք հաջորդ համարը, որ պարզելի կետ առ կետ տալիս է Պողոսը, հեթանոսած վարդապետ է, էլ է, անարշանսել է հեթանոսած վարդապետ, ես Հիսուսին եմ տենում տոշնի է, Պողոսի նման է, Պողոսն էլ նրա հետևորդն է, էլ է, Պետրոսը, էլ այսօր այդ միջին դարի հովիվները ինչ են գրեստերով խափե, Սուրբ գրային չէ, սուտ է ամեն, գրքից չէ, սատանայից է։ Եթե մի համար բռնեցիդ, քո ասածի մեջ, որ Սուրբ գրքին ակասում է, դևի ուսմունք են խսկե մեջը, ամեն, գնաս զղճա, որ թունավորվել ես։ Բայց եթե այսօր մեկը իրոք կոյնուկ են զոր գործիքներով ստուգում ա ներսի թույները, ցույց ա տալիս թունավոր կերակուրները որտեղից ա մտե, թույնը ով ա ներարկե մեջը, ուրախացի, որ կետարկետ ասում ա ով ա մցրե, ամեն։ Եվ զղճա ու փախի թունավոր ցանցերից, գնա անոնց հետ, որոնք հոգիով ու ճշմարտությունով են ասում պաշտում, եւ ըստ նստողներդ բոլորդ ստուգեք իմ բերանից ելած խոսքը Սուրբ գրքից ա թե չէ։ Եթե չստուգեք, վայ ձեզի, որտեւ դուք ձեր կերակուրի հանդեպ անտարբեր եք։ Գործ կարակելոս 19:1-10 Շատ տեղեր կա, որը ես թելադրեցի, դու կկարդաք, որպեսզի ժամանակը սուղ ա, պիտի ձգտեմ, որ հոգու մկրտության ամառները, որ ավելի կարևոր, էսի լոկտեսն եմ էլ բացատրում, իսկական բանը մկրտությունը, այն 4 ամառներով պիտի բացատրվի։ 19-րդ գլուխ, Եփեսոսի 12 աշակերտների մկրտությունը ու կրթությունն ա ցույց տալիս։ Ոնց արելա Պողոսը, ես իտեմ անում։ Մի քանի որ Պողոսը Կորինթոսի մեջ էր, Պողոսը վերի կողմերը պատտելով Եփեսոս ասավ։ Եվ մի քանի աշակերտներ գտնելով ասավ անոնց. Երբ հավատացիք Սուրբ Հոգին առաք, էսի է կարևորը, ծնվել ա պետք։ Ժողովուրդ, եթե երեխան չի ծնվել, ես 3 տոննա մոբ կաթեմ բերել դիզենդե։ Եվ ցիստերից շլանգ միացրել եմ, լսում եմ տիգնիկների վրեն։ Չուչել տիգնիկներ են, խրտվիլակ։ Ասում եմ, տեսեք, քանի հոգիներ ունեմ, ումնա պետք, որ ծնում չկա, դրանք կյանք չունեն։ Կյանքը, եթե կաթը մտա, պիտի կյանքն աճի, կյանքը աճա, պիտի բնավորությունը փոխի, խոսելը փոխի, հագուստը փոխի, ուտելը փոխի, նստելը փոխի, ամեն ինչը պիտի փոխի, եթե կյանքը ճշմարիտ աճում, ամեն։ Չենզի աճպետ չի, ինձ գլխականակա պետք, մեռած դիագներ, որի համար ինձ ները կվարձատրի եվրոներով եւ դոլարներով, ամեն։ Ես են անում այսօր ավիները, բա ասուց վարս չես ուզում, չէ, երկրավորս լինի, դոշտես ովիվները իմ որպես են մտածում, ասում են ներկան էլնի, անցյալնի իմ ինչին ա պետք,
Հետենց ասում է իմ հայրը, կրապաշտ անապաշխար, որ թեկուս հավատում է, բայց չի ապաշխարում։ Եվ այդպես են մտածում այսօրվա հովիվները, ներկաս լավ լինի, լավ ապրեմ երկրի վրա, բայց հոգևորը կասի, թո ներկաս վատ լինի, նեղի ապրեմ, ինչպես Քրիստոսս աղքատ ապրա, բայց մեզի աղքատ էլ չթողե Տերը, փառք իրա Սուրբ Անվանը, բայց կարևորը ես անարատ հավատ քարոզեմ ու վերը լավ լինեմ, ոչ թե սկիզբն ա փրկում, ապա վերջը, հիշեք, Սատանան ամենասիրուն, ամենաիմաստուն լուսո, լուսավոր հրեշտակապետ էր, բայց կար ժամանակից հրեշ ու թշնամի դարավ, վերջից վախեցեք, միշտ վերջն ա վտանգավոր, սկիզբը ինչ ա քո նորեկ ժամանակը, դա հեջ կփոխվի, նորեկից լաբան չենք սպասում, միայն չարություն, վերջդ ինչ ա լինելու, հաս ունանում ես, թե ես նորեկ էլ մնացել ես, գաջաջ լիլիպուտ։ Հիմա դե ասում ա, երբ հավատացիք իրոք Սուրբ Հոգին առաք, ծնվաք, քանի տարի առաջ եք հավատացեք, մկրտվե ջրով, չի հետաքրքրում, քայլը, առաջնային քայլը, աղոթել են, որ Սուրբ Հոգու պարգև նիշտի ձեր վրա, Սուրբ Հոգով ծնվեք, անոնք ա լսին, բայց մենք լսած էլ չենք, թե Սուրբ Հոգի կա, վերջ, տեսավ սրան ծեղաշ, չեղացը զիբիլանոցի բան, աղպանոց, ուրեմն ասավ գցին մի կոմքո, հավատքա ինչ ա կրոնքա, որ հիմք չունի, ստուգեց, կցեց մի կոմ, սկսեց նորից, տեսնենք ինչ արավ Պողոսը, պարզ աստ է տված, քարտեզը պարզ գրած ա, մնում ա հասկացող լինի քարտեզից, անալսավ անունց, հապա ինչով եք մկրտվե, վիր անունով, որ դա առաջնային քայլերն ա, մկրտվելը Սուրբ Հոգին առնելը, էդի չկա, բայ ինչ կա ձեր մեջ, քեզ էլ ծանոթի միջոցով թրերեք 10-րդ դասարան, դե հիմա արեք նստեք 0 դասարան, այդ բաները, վկայականները պատրում եմ ասպիրանտուրայի ու գցում եմ աղբանոց, հիմի տեսեք ինչ անում, նոլից սկսում ա, 0-ից, անոնք հալասին, Հովանեսի մկրտությունը գիտենք, իսկ Հովանեսը հայր որդու ես Սուրբ Հոգու առնով չէր մկրտում, լոգ մկրտում էր, եթանոսությունից ընդունում էր հրյայեն դառնում, Հովանեսի մկրտությունով, Պողոսն է լսավ, Հովանեսը ապաշխարության մկրտությունով մկրտեց, ու ժողովրդին է լսավ, որ հավատանանոր, որ իր մեջ հետո պիտի գա, այսինքն Քրիստոս Հիսուսին, Հովանես ասում ա ոնձան պոսե, որ իմ ամեն ինչը սուտ ա, կացե գնա ինչ կասի, նրան հետևեք, նրան ունով մկրտվեք, և նրանով ապրկությունը, ահա սոգարը, ամեն, Քրիստոս Հիսուսին, մղեզ դեպի ինդե, երբ ասիկա լսեցին, Տեր Հիսուսի անունով մկրտվան, ջրի մկրտությունը, հիմքը դրեց արդեն, Պողոսը երբ անոնց վրա ձեր դրեց մկրտվելուց հետո աղոտ կորավ, տեսեք հիմքը ոնց են դնում, 5-րդ խոսքից մինչև 10-րդ խոսքը վերջանում ա, ծնվելուց մինչև հասունություն, հետիկը տարի 3 տարի, 2 տարի կտևի, 5 տարի կտևի նայած մանուկի աչ, ամեն, երբ ասիկա լսեցին Տեր Հիսուսի անունով, Տեր Հիսուսով չէ, Տեր Հիսուսի անունով նորեկ են, մկրտվեցան, սա ջրի մկրտությունն էր հոր, որդու և Սուրբ Հոգու անունով, Պողոսը երբ անոնց վրա ձեր դրավ, դե ինչ որդեն մկրտված Սուրբ էր Պողոսը, բայց ես լ կնքված, հոգով լեսված եմ, լ Քրիստոսը ակաշ չեմ, ամեն, դրա համար հովիվ չեմ, ավակ սարկավակ, և թու ես պաշտոնով ցածր մնամ, գործերով դևերի տունը կանդեմ, ամեն, ընձի պաշտոնի համար չէ, որ Տերը կվարձատրի, ընձի կվարձատրի հոգիներ փրկելու, սրբացնելու, Սուրբ դարձնելու համար, ամեն, բոլորը ընդհոգան հավասարվեն իմ ասակին, թու ես էլ չմկրտվեմ, բայց ես չասեմ մկրտված եմ ուսուտ խոսեմ, ամեն, և որ մկրտված չեմ, որտեղից ասեմ, կոսես ուրա նշանները Սուրբ գրային, Սուրբ Հոգին անոնց վրա եկավ, չասում Սուրբ Հոգով մկրտվան, ինչու եք հավելցնում, չկա, չի կարա մկրտություն գրվի նորեկի համար, Սուրբ Հոգին անոնց վրա եկավ և լեզուներ կխոսեին ու կմարգարեանային, վերջ, սա լոգ ծնումնա, կարա երկուր հետո ես մանուկը մեռնի, ու ել ետ չգա, էլավ, բայց կարա ես մանուկը աճի մեծանա ու Քրիստոսի իրամեզ ձևավորվի, որ Պողոսը ասում ա ծննդական կնոջ նման գաղատացիների ուղերձում, ցավ եմ քաշում,
որ մինչև Քրիստոսը ձեր մեզ ձևավորի, վերջ, Քրիստոսը ձևավորվավ կար այդ քրիստոնյան գնա ու եկեղեցիներ հիմնի, ամեն, նույն ճանապարով ինչը սովրեցավ Պողոսի մեջինից, անի նույնը այդ հեթանոսած վայրում, հասկացավ, անոնք բոլորը 12 հոգի էին, ապա ժողովարան մտնելով 3 ամիս համարձակ Աստծոյի թագավորության վրայով կխոսեր ու կհամոզեր։ Տեսեք, նույն հրյաները հակառակ էին Պողոսին, ինչպես այսօրվա գրանցված այդ Բաբելոնի անառակին միացած հրյաները ինձի են դեմ։ Ասում են՝ «Գիժը է, դա ինչ էրա քարոզում»։ Բայց լսող իմաստուն ասում է՝ «Հայ ախպեր, ձեր հայտարարած գժերի տես լեցուն է, հաթեն ծովի տարան գիտեն, գիժը մորթացեցում, գիժը հարցակվում ավտոներա ջարդում, գիժը տներա վառում, գիժն է տես պարճիշտ ընտանիք կունենա»։ Այո, տիրոջ գժերը կունենան ատենց, ինչպես Պողոսին ասում, խենթացել ես Պողոս, ծնդած Պողոս, բայց նա ասում է, ես խենթացած չեմ, հապասկաստության բարեր կխոսեմ, ով պատվական Փեստոս, ընդ է գիժը ասում, այն մեկ էլ է մեծարումը, պատվական թագավոր, ամեն կամ վարչապետ։ Երբ մեքքանիները կհամարեին ու դեմ կդնեին, Տերը նույնն է երեք այսօր եւ ավիցան, թե էլ պետի դեմ դնեն հրյաները, թե էլ պետի ակառակվեն։ Երբ մեքքանիները կհամարեին ու դեմ կդնեին, բազմության արչեվ կվարքաբեկեին այն ճամփան, հիմա ինչու՞ բա իմ ճամփան պետի չվարքաբեկեն ժողովուրդ։ Ինքը անոսմե հերացավ, նույնն արեցի ես։ Հա գնում էի, թկվում էի, ծեցվում էի, անարգվում էի, հոգին ասավ հեռացի, ինչպես ես եմ հեռացի իրանցից։ Ինքը անոսմ է հեռացավ ու աշակերտները զատեց ու ամեն օր Տիվրան անունով մեկի դպրատան մեջ կխոսեր։ Հեսոր ո՞ր մի հովիվն ամեն օր քարոզում ու խոսում, չկա, ամեկի իր եզին, ամեկի իր արտին, ամենքը գնացել են փարավոնի համար աղյուսներ թափելու և քաղաք շինելու։ Դրա համար Պողոս ասել է. Քրիստոսի ճշմարիտ զինվորը չի կարա այս աշխարհի գործերով զբաղվի, վերջ։ Սարկավակը կարող է թեթևակի աշխատանք ունենա, մնացածին եկեղեցին պիտի պահի։ Եվ եկեղեցու եկած այդ 10-րդ ողորմությունը պիտի ղևտացիներին կերակուր և աշխատավարձ դառնա, ամեն։ Որ ղևտացին նվիրվի առնի ու տա գիշեր ցերեկ, որ զորանակ ու զորանակ։ Իսկ որ ղևտացին գնացել է աղյուսա շարում, Երուսաղեմից իջե Եգիպան, Երիքով հարստահարվե, կիսամերթը պրտալով մնաց է, գնաց է, բայց հիվանդովիվը կարա քեզ օրացնի։ Հիվանդովիվը կարա աղոթի, որ դու բուժվես, կասեն, ելը հիվանդ մի հատ քեզ բուժի, նոր բժշկություն քարոզի, ամեն։ Հիմի նույն ընձի, որ գայիք տեստեիք հիվանդեի, կարա մեզ լնեմ ձերը մար աղոթեն, հովիվը պտի զորավոր լինի Դավիթի նման, որ քո վրա հարցակված Գողիաթից քեզի ազատի Տերով, ամեն։ Հիմա տեսեք, ասիկա 2 տարի տևեց, Պողոսը գիշեր ցերեկ պարապցրեց, 2 տարի հետո նոր հավանականը շատերը մկրտվեցան։ Այն ժամանակ դե ինչ ասում, ասիկա 2 տարի տևեց, մինչև որ բոլոր Ասիայի մեջ, Ասիան պետություն է ժողովուրդ, Ասիայի մեջ բնակվող բոլոր հրյաները ու հույները տիրոջ խոսքը լսեցին, ահա զորությունն ու մկրտությունը, ահա մտրտվածի ճանապարհ, հեսա իմ քարտեզը։ Նույնը դնում եմ Մատթեոս 28-ի 16-ից 20-ի դեմը, տենում եմ լրիվ նույնն է, վերջ ասում եմ, ճիշտ եմ, էլ էս դարերի ընթացքում ով է ինչ օրին է, նզովի է թորին վածքը, նզովի, որ սա հակառակ է տիրոջ ուսմունքին, ամեն, դա ապականացույ է, թափեք աղպը, ամեն բան աղպամարեք, ամեն կրոն, կրոնավոր դիրք, կրոնավոր պաշտոն, կրոնավոր ֆինանսներ, որ փողը տալիս են ազգդ կործանեն, փողը տալիս են եկեղեցին քանդեն, եւ մասոնները, թուլ կետերը բռնել են վարսկան հովիվների, ասում է հովիվները, որ լսում են փող բառը, այն հաստությունը կալոդների տեսնում են, դողում են արդեն, հը՞, կարող է Աստված բաղամի նման ա մտածում, էլի, սիրտը փոխել ա, դե ախար Տեր ջան, դու տենում ես գումարա պետ, եկեղեցի ունենանք, բանման, ու այսպես խափում են միամիտ գառներին ու տանում են թունավոր կերակուր ուտելու, որտև եթե գառ չլինի, նրան չեն ֆինանսավորի։ Եվ մատը քննեք, դու կոճում եք, քննեք լավ, ընձել մի լսեք, դու ձեզի հարց տվեք, դու ձեր հոգևոր վիճակից գոհ եք, թե դժգոհ,
30-50 տարվա հավատացյալ դատելուց, բամբասելուց հլը չես ազատվե, բարկանալուց չես ազատվե, սեռական կրքերից չես ազատվե, բայց դու ինչից ես ազատվե? Երբ պահգա մեղքը ջրի պես կխմես? Բայց ես վստահ եմ, որ մեր եկեղեցում կան հաստատուն շատ հոգիներ, որը սպանես մեղք չեն գործի, ամեն։ Մենակ ես չէ, որ ըստով չի փակվում, կան հոգիները, միջահաս, ասում, չեն գնա դրան։ Բայց ես աղանդավորական որ մի եկեղեցի հարց եմ տվել, ասել եմ, կամ եկդ, որ վստահ է ինքը անառակության, գողության, սպանության մեջ, կամ որևէ մեղքի մեջ չի ընկնի, ասել եմ, ոչ ոք էլ գարանտիա չունի, այո, մեր վրա գարանտիա չունենք, մեր վստահությունը Տերն է, որտեղ մեր անառակ կրքերը խաշել է, վառել է, Տերը չի թողել գործիք, որ մնա, որ մի օր էլ ծածուկ տեղում արտադրենք, ամեն, հիմա հաստենք այդ համարներին, Տերը փառավոր է։ Ռոմեացիների 6-րդ գլուխ, հիմա կարդում եմ արդեն, մկրտված, Քրիստոսով մկրտված համարները, որ բոլոր դեպքերում նոր արարած կրքերը խաչած սուրբեր ու սրբուիներ են, հաղորդության անդամ և ծոմերով գոտեմարտողներ, ահա թե հարսանիքի տղակը երբ կմեծանան ու ծոմ կպահեն և դևերի հետ կգոտեմարտեն, կարամ ասեմ, որ ամեն օր են նրանք ծոմելը։ Նրանք կերակուրը կերել են, որ այդ մարմնավոր սովը չխանգարի հոգևոր գործունեության, ամեն, չեն կերակը ստանալու համար, քրիստոնյաներ կան ու ապրում են հատուկ ուտելու համար, մարմնավոր որկրամոլ քրիստոնյաներ են, այսօր խորոված ուտենք, հեկուց կալպասեղեն է լինի, են մյուսօր եսի ինչ լինի, բայց քրիստոնյաներ կան, ապրել կերել են, ապրելու համար, ուրեմն քրիստոնյաներ կան ապրում են հատուկ ուտելու համար, նրանց նպատակը որ կրամոլությունն է, և քրիստոնյաներ կան ուտում են ապրելու համար, դիմա քննի, ուտում ես ապրելու համար, թե ապրում ես հատուկ ուտելու համար, այ խայտառակ կլինես, որ քո ուտելը սեղանի վրա տեսնես, կամ կամերայով նկարեն ցույց տան։ Հիմա ուշադիր լսեք, ռոմեացիների 6-րդ գլուխ 3-6-ը, Քրիստոսով մկրտություն, ուշադիր, նոր արարած դառնալ, որ էլ մեղ չի կարա գործի, անոնք որ քրիստոսիններն են, իրենց մարմինը խաչը կհանեն, բնական կրքերով ու ցանկություններով մեկտեղ վերջ, դուք կարդացել եք, բայց չեք ասել, լավ, սրանք ովքեր են, հովիվս 80 տարեկան կրքի մեջ երոմա թեզը նշանվում է, տեղակալը թեզը նշանվում, տսնութ հատ, 17 հատ, 10 հատ երեխայա ունենում, լավ, ով են սրանք բը, կրքերը խաչածները հարց տվեք ձեր մեջ, ով են սիրելի քույրեր, եղբայրներ, նորեկը չէ, միջահասակը չէ, թե կուս սաղել մնացել են նույն տարիքին, անունով են տարբեր ասակների, տարիքները գնացել է, բայց իրենք մացել են Ռախիդ Լիլիպուտը, հոկարճ ասակ կիսամեր, ով է ձեր մեջ կրքեր խաչած ներքինի, հարց տվեք էլ ձեզի, լավ, ով է ձեր մեջ հոգևոր ասուն հայր, որ նորեկ ամսեկանից մի տարեկան Միքայելից կտարբերվի, չէ Սամվելը, Տրթադը, Կարենը, չէ, բայց ձեր մեջ ուր են այդ հասունները, չկան, սաղել մեղքի տակ են, հիմա տեսեք, չեք գիտեր, թե մենք որ Հիսուս Քրիստոսով, չի ասում անունով, Հիսուս Քրիստոսով մկրտվեցանք, անոր մահվանը մկրտվեցանք, մեռանք մեղքի համար, վառավ զորությունը մոխիր տարծրեց մեր միջի սեռական կրքերն ու գործարանը, լկտի լեզուն, վիավորական խոսքերը, դատել բամբասել, ամեն մեռանք, Քրիստոսով, Հիսուս Քրիստոսով մկրտվեցանք, անոր մահվանը մկրտվեցանք, անոր թաղում, անոր հետ թաղվեցանք մկրտությունով մահվան համար, որպեսզի ինչպես Քրիստոսը հոր փառքով հարություն առավ մեռելներին, այնպես էլ մենք կյանքի նորոգված սուրբ անարատ կյանքի մեջ պտտինք, մկրտված քույրիկ, Հիսուսի հարության կյանքը ունես դու, հարց դու քե, նոր արարած ես, կրքերը սեռական խաչված են, լեզուդ խաչված է, ձերքերը ոտքերը խաչված է, որ կացով չտաս երեխեքին, ձերքերով չհարված ես հինգը մատի տեղը տպվի երեսին, խաչված ես, բոլորդ սուտի հաղորդություն ընդունողներ, կասեք չէ, մենք ոչ թե խաչված ենք, հապա 10-ին իրար հետ կխաչենք, ահա այսօրվա քույրերի
եւ եղբայրների վիճակը։ Ուրեմն տեսա Քրիստոսով մկրտվածները Քրիստոսով, ոչ թե Քրիստոսի անունով ջերով մկրտվածները։ Հինահանած Քրիստոսակացները նոր արարած են, ասում է, հիները անցան։ Կորինթացի 5 բացեք ընթերցեք էսի ու մամարա։ Անոնք որ Քրիստոսիններն են, իրենց մարմինը խաչը կհանեն բնական կրքերով, ցանկություններով մեկտեղ, ում համարա սիրելի քույրերս, մենակին։ Տերորդից եսի, բայց ես գիտեմ, որ ձերը մարելա, եւ ավետարանը բոլորի համար, բոլոր դարերում նույնն է երեք այսօր ավիթյան։ Նա չի փոխվի, մենք ենք փոխվի աշխարհի պղծությունը մեր մեջ մտցնելով։ Հաջորդ համարը, որ սարսափ է թափում բոլորի վրա, որով որ իրանը մկրտված է համարում, մի հատ հլը թոտենա ինքը սերական կիր չունի, որ ես կիսա մեր կողջիկներին նոյ մասկի իրար չի գալիս, գարշում հեռանում է, հլը թոքենի, կո գաղատացիս երրորդ գլուխը, դա է մեզի ասում, եթե տենցավ ողջունելի է, ուրեմն կարող է մկրտությանը մոտը, ամեն, ստեղնայի քույրս, բոլորդ դեպի քարոզիչը, որ տեսնան քնում եք, թե իրոք արթուն եք։ Գաղատացիս երրորդ գլուխ 24-ից կարդում եմ, մինչև 28-29-ը։ Ուրեմն օրենքը մեր դաստիարակը եղավ մեզ Քրիստոսին բերելու, մեր զզվելի մարմինը տեսանք, օրենքով ձգտեցինք արթանալ, չկարցանք, տեսանք այլանդակ, խուժան, գողավազակ են կրքերի գերի, իշքան ուզում ենք չլնի, ավելի է երում այդ բոլոր տեսակի կրքերը, դաստիարակվանք եւ մեր աչքերը բացվավ։ Ուրեմն օրենքը մեր դաստիարակը եղավ Քրիստոսին բերելու, որպեսզի մենք հավատքով արթարանանք։ Բայց երբ հավատքը եկավ, ալ օրենքի տակ, եսի մեղքի եւ մահ բերող, ես ասել օրենքի, պահա, որ ապրես, վերջ, ինչքան ուզում ես պահես, ավելի մեղք ես գործում, այդ օրենքի տակ չենք, հապա շնորհքի։ Բայց երբ հավատքը եկավ, ալ օրենքի տակ չենք, վասնզի, ուշադիր ստեից, ասա բուն թեմային, վասնզի ամենքը տալ Աստծոյ որդիներ եք Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով, քանզի Սայա քարոզի բնաբանի բուն մասը, քանզի դուք ամենքդ, որ Քրիստոսով մկրտվակ, տեսեք կրկին գրած չէ Քրիստոսի անունով, հաստատ այդ մի բառը գրելը Պողոսի համար, կամ Տերտիղիոսի, որ գրերա, կամ Գաղատացի սուղերձը գրողի համար, դժվար բան չէ հավերցնել Ռոմի գրքում, թղթում կամ Գաղատացիներում, դուք որ Քրիստոսով մկրտվակ, Քրիստոսը վրայներիցը թաքակ, նոր արարած, հին արդեն անել էիք, որ Քրիստոսը մկրտեց ձեզի, եկավ ու Սողոմոնի տաճարը փառքով լցրեց, եթե Սողոմոնի տաճարում մեկ կուրք լիներ անգամ նկուղում, Տերը փառքով չէր լեցնի, այ մկրտված մարդիկ լրիվ մի նման են, մի նման են ակնում, մի նման խոսում, մի նման մտածում, չկա դատ, չկա բամբասանք, մի տուն են քուր եղբայրներ, երեսի փայլով սուրբել եւ ամենքը կմեռնեն Քրիստոսի անունի փառքի համար, հասկացաք, հոգեղեն եյակներ։ Կորինթացի 6-ում անառակության մասին, որ խոսում ասում, ով Պորնիկի ամոտիկանում նրա հետ մեկ մարմինա դառնում, բայց ան որ Տիրոջը կմոտիկանա, Տիրոջ հետ կմերձենա, նրա հետ մեկ հոգեղեն էյակ կդառնա, այսայա Քրիստոսով մկրտվել, կրքի գործիքները վառել, ցանկությունները վառել, անձ իր բոլոր հաճույքներով ողջակեզ անել, լման ողջակեզ, որ ընդունելի լինի մեր Տիրոջ, ամեն։ Հասկացաք տարբերությունը, հասարակ մի բառ, բայց սարերի տարբերություն կա մեջը։ Նորից եմ կարդում, քանզի դուք որ ամենքդ Քրիստոսով մկրտվակ, Քրիստոսով, Քրիստոսը վրայներիցդ հաքակ, Եփեսացիների ուղերձը եւ Կողոսացիները, Եփեսացիների 4:22-24-ը պարզասում, հին մարդից իշքը պիտի հանեք, նոր հագնեք, եթե ոչ չեք ակնի, բայց նրանք ասում են, մենք ծանոթ ունեինք, հինը չանած Տերը ակցրեր ամեզի, այ խափեփա ստի օր զավակներ, դուք միայն ձեզ կխափեք Տերը, իր խոսքը, իր անունի շատ կսիրե, եւ չի կարա խախտումով քե նոր արարած դարձնի։ Եվ Կողոսացիների երրորդի 10-ից 11-ը նույնն ասում է, հին մարդը, սուտը, բամբասանքը,
դատելը ամեն ինչը հանեք, որ հագնեք Քրիստոսը։ Ընթերցեք Եփեսացիների 4:22-24, Կողոսացիների 3:10-11. Քանի հինը չհանեք, ընդելա ասում, ոչ չալ դու ես, ապա Քրիստոս է ամենը, ամեն բանի մեջ։ Լավ, ինչու դրանք ես անգիր գիտեմ Տերովը, բայց դու մորցեր եք, որտեղ ձեզի պետք չէ սամարները, ձեր համար գարշելիա է սամարները, իմ համար գարշելի են պորնկության շնության համարները, որ եկեղեցում շնություն ու պորնկություն ա կատարվում, ես ասեցի չեմ էլ քարոզում էդի մեր մոտ, որտեղ ամոթ ա, չի կարա ճշմարիտ եկեղեցում այդպիսի բան լինի, ուրեմն այդ եկեղեցու հովիվները քրնած մեռած դիակներ են, որովհետև քույրիկը սիրիբիլի ալնում եղբորը չի տենում, ամեն, վերջում էլ խայտառակություն, դա մեռած եկեղեցի ա, ով կուզա հարց պահանջա ինձանից պատասխան, զանգի կասեմ, հովիվը նախքան այդ դրվակը կատարվելը պետք է հայտնությունը ստանա ասուց, եւ այդ պղծված քրոջը կամ եղբորը դուս անի եկեղեցուց, ամեն, այսօրա քրոջ նշանակելու մասին որ խոսում են, որ բարևից զրկված ա, արտաքինից ինքը ամենապարկեշ քույրիկ դա, բայց գաղջ ա, եթե սա չգնաս դեպի բարին, կգնա դեպի չարը, ամեն, հովիվը սիրո հոգիով հանում ա որպես իրեն դատ, որ գոնե զղճա յետգա, եթե ոչ հեթանոսի մաքսավորի պես ալինելու, մենք թշնամի չենք համարում, բայց ասո օրենքը վերա մեզի համար ամեն բանից, թոլինեն ըստ է 15 հոգի, 10 հոգի, 5 հոգի, բայց բոլորը մեկ շունչ, մեկ հոգի, մի մտազմուն դարձած, հիմա նորից կարդամ եւ ավարտեմ, եւ ինչ արտադրանք կտաս դու, ինչ ծորի պտուղ կտաս դու, մինչև հիմա մեղք է իր արտադրում, դե հիմա լսա իշ կտաս, քանզի դուք ամենքդ մկրտված քույրեր, սուտ մկրտությունով մկրտված եղբայրներ, լսեք ու հավատացեք, որ դու մկրտված չեք, դու Քրիստոսի անունով եք մկրտվել, Քրիստոսով մկրտությունից խաբարել չեք, տեղյակել չեք, թե ոնց ա կատարվում, քանզի դուք ամենքդ որ Քրիստոսով մկրտվեցաք, Քրիստոսը վրայիններիցդ հակաք, հինը հանի Քրիստոսակակ, այսուհետև ոչ հրյակա, ոչ ալ հույն, ոչ ծառակա, ոչ ալ ազատ, ոչ արուկա, ոչ էլ էք, սեռական կրքերը խաչած հոգեղեն ռեշտակային անդամներ եք դուք, եսթերի կինոյի մեջ է, որ ներքինների հետ խոսում է եսթերը, ասում է, ես քեզ տեսնում եմ մի հզոր ուժով տղամարդի, ասում է, այստեղ տղամարդ չեք տեսնի, ներքինի է սա, հասկանում ես, բայց արտաքինից ինքը տղամարդ ա, բայց տղամարդկային ոչ մի բան չունի, սա դայա նշանակում, նույնը կինը կրքեր չունի, նրա մեջ սրբության կրքերը եւ սուրբ զավակներ ա ծնում եւ մեծացնում, նորից եմ կարդում, այսուհետև մկրտվածներ, ոչ հրյակա, ոչ էլ հույն, ոչ ծառակա, ոչ էլ ազատ, ոչ արուկա, ոչ էլ էք, վասնզի դուկա, մենք տալ մեկ եք Քրիստոս Հիսուսով, Քրիստոսը չեր կարա հագնիք է, եթե քո մեջ միայն մեկ հատ կուրք լիներ, մեղք լիներ, դատ, բամբասանք, կիրք, լպտիություն կամ անբարոյություն, հասկացաք, Քրիստոսով մկրտվեցաք, նոր արարած տարակ, դե հիմա հարց դու սիրելի ինձ լսող քույրես ու եղբայրես, քո նախքին եկեղեցում կամ հիմա որ դու հաճախում ես, բայց համացանցով լսում ես, գնա ասա ձեզանից մեկը կա որ հոգով մկրտված ա, սաղ կոսեն ամեն ալելույա որ լեզուներ են խոսում մկրտված ենք, որտեղ ա գրած ով որ լեզուներ ա խոսում մկրտված ա, վերջ չկա տես բան, դե հիմա քննենք, լեզուներ կխոսեն ու կթարթմանեն, Հիվան, եթե դու իրոք մկրտված ես, մի մաստիկը չի կատարում, բայց նրանք մենակ խոսում են, ոչ էլ թարթմանում են, չգիտենք ինչ են խոսում, հայոյում են ասում, թե փառավորում են, եթե հարց թարթմանենք, որտեղ շատ ներովիվների օտար լեզուների լեզվախոսությունը, որ թարթմանել են, խայտարակ լկտի այլասերված դևերի անուններ են տալում ու հայոյանք մեր Տեր Հիսուսին, հեբա դու չես իմանում, ալելույա ամեն, եղբայրը տոտար լեզուներով աղոթում ասում ես, ալելույա ամեն, հայոյում ա Հիսուսին, դու էլ հետևից ես հայոյում, ուրեմն կամ թո էդ եղբայրը թարթմանի իր խոսածը քո հասկանալի լեզվով, եթե ոչ նա պիտի լրի ու ցածր աղոթի, վերջ, օրենք կա դրված կարգ ու կանոն եկեղեցիում, եւ հաջորդ համար առաջի Պետրոս
5-րդ գլուխ 10 խոսնա, 10-ից 11. Քուրեր եղբայրներ, քանի տեղ կարդանք, որ դուք համոզվեք ու այդ խափեփա եկեղեցիներից փախչեք, որ ձեր թանկագին փրկությունը չզոհաբերեք։ Դու փրկություն չունեք, եթե ակարներով լի եկեղեցին եք բնակվում։ Ընդ չէ կոճի դու, ասում ես ընձի ինչ գրանցված ա, կամ ընձի ինչ որ եկեղեցին ծուրն ա, ես իթում նստում եմ, ընդե գալում եմ, ով կույր մանուկ, քե պետք ա եկեղեցին լինի սուրբ, որ դու էլ սուրբ լինես։ Եթե հովիվը պիղծա, դու էլ ես պղծվելու, հովիվը մեռածա, դու էլ ես մեռնելու, հովիվը անառակա, դու էլ ես մի օր անառակ դառնու, այդ ոգիները մեջդ են մտնելու, հովիվը սուրբա, դու էլ ես մեկ օր սուրբ դառնալու, ամեն հասո վախը ունենալով օրորի սրբությունը կատարելա, գործում ես հասո վախովը եւ մեկ օր տեսնում ես, որ բացարձակ սուրբ ես, ու հետեւ ես գցում այդ հայացք, Սմիթի ասած, քո աշխարհության ես մեկ տարվա կյանքին ու 20 տարվան տեսնում ես, որ 20 տարին փճացրել ես, բայց մեկ տարվա մեջ ինչ ազատագրման ու հաղթությունների ես ասել Տերովը, ամեն, որտեվ լայն ճանապարից փոխվար եկար նեղ ճանապարը, փառավորվող ճանապարից անարգանքի ճանապարը, անարգանքի գերեզմանոցում թաղեցիր քո հին անառակ եսը եւ նոր արարած դարար Քրիստոսան նման, նմանվեք ինձի, ինչպես ես նման եմ Քրիստոսին, վերջ։ Են հանցագործ մարդասպան Պողոսը, ոչ մնին առողջ քրիստոնյա կյանք մի գրքույկ ունի, դրա վերջում մի բան ա գրում, որը ռոմեացիների 1-ից մինչև 8-ի սերտողությունն ա, ով ունի կարակարթա, ասում ա ուրիշ քրիստոսանման կյանք չկա, քրիստոնյա կյանքը ոչ թե քրիստոսի կյանքի կերպարը, բուն քրիստոսի արտացոլումն ա քո միջոցով, ամեն, դու մենակ կաղապարն ես, քրիստոսի հետ խաչելա, ալասկե հետո, ասում ա, ոչ թե ես եմ գործում, ապա Քրիստոսն ա գործում, խոսում, ամեն, որպեսզի Քրիստոսը փառավորվի։ Գաղատացիս 2:20-ը, 19:20-ը շատ եք խոսել, բայց քչերդ եք դրա մեջ արատևում։ Եվ բոլոր շնորներու Աստվածը, առաջի Պետրոս 5:10, մկրտության համարներից ա ուշադիր, եւ մնում ա մեկ համար գործ կառակելուցից, որտեղ մկրտությունը գրած ա ու մկրտության նշաններն են գրած, ամեն, թե ինչ կլինի մկրտվածի հետ, բայց դա արդեն կարդացի տեսակիշ կլինի։ Եվ բոլոր շնորներու Աստվածը, որ մեզ իր հավիտենական փառքին կանչեց Քրիստոս Հիսուսի միջոցով, ստեղ մկրտություն բար չկա, բայց նույն օգու մկրտության խորհուրդն ունի, քիչ մը ատեն նեղություն կրել են յետքը, ինքը Քրիստոսը ձեզ թող կատարյալ անե, տեսնում եք, որ կատարյալ անելը իր ձեռնա, դու պետք է պատրաստ լինես զորություն ակնելու, ինչպես դու մեկ օր պատրաստվար զորություն ընդունելու եւ ծնվելու, չէ՞, այդտենց էլ պատրաստ պիտի լինես վերի զորությունով զգեստավորվելու, որի ամենակարևոր մասը աղոթքի ու գրքի կյանքին տրվելն, ամեն, հաստատե զորաստե ու իմնե իրեն փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Ահա Քրիստոսով մկրտված դառնա զորավոր, կատարյալ, սուրբ, ուրաշներ գործող, ուրարաշների պարգևը, բոլորը 11 մենակ լեզվի պարգև ունենանք, ուրա ձեր թարտմանության պարգևը, ուրա բժշկության շնորը, որը ստվերը բուժի հազարներին, ուրա դե ասեք, մկրտված Պողոսի, Պետրոսի թաշկինակները ստվերներն էին բուժում Իվաններին, ուրա, հեսոր աղոթում եք, որ Իվանդը բուժվի, ավելի ա դիվա արվում մերնում, էսա ձեր օծությունը, զորությունից զորության են գնում, թե զորությունը մարում ա, և գործ կարաքելոց 1:5-8, 5-ում խոսում ա մկրտության մասին, 6:8-ում խոսում ա, թե ինչ կկատարվի, զորություն կառնեք, կելնեք Երուսաղեմից սկսած, դա ի՞նչ ձևը սկսի, հրաշք բժշկություններ անելով, եթե ովը չունի այդ հրաշքի այդ բժշկության պարգևը, նրա եկեղեցին չի բազմանա, ոչ էլ նա կարա եկեղեցի հիմնի, գալիս ա մարդը, բուժվում ա, զորանում ա, հլում ա Քրիստոնի, ամեն, բայց էլ մենք հովիվ չենք, ավակ սարկավակ ենք, այսքան պարգև ունենք, բայց որ շնորներն ունենան, քանի հազարներով են գալու, ու մի աղոթքով հազարն ա բուժվելու, ամեն, կերը կա ինտերնետում դրած ա, պոեստը լավ ա, գործավորները պատրաստվում, ամեն, փառք Տիրոջը, կարդում եմ որպես վերջնաբան գործ կառաքելոց 5-ի համարը, որ ուղիղը տեղա գրած մկրտություն, գոնե տեղը հիշեք,
Ոչ թե երկրորդ գլխում Պենտեկոստի օրն ասում։ Պենտեկոստի օրը մկրտություն չի ասում, տեսեք, եւ ամենքը Սուրբ Օքիով լեցվեցան։ Ծնվելն էլ ա լեցվել, մկրտվելն էլ ա լեցվել, հաղթելն էլ ա լեցվել։ Ում ջրամբարը ինչքան տեղ ունի Սուրբ Օքին իշնում, այդքան ա լեցվել, ու մնացածը թափելու է, ամեն։ Հիմի դու պատրաստ ես ակնելու կակնի քեզի։ Դու պատրաստ ես ծնվելու քո վրա քիշնի կծնվես։ Այն մեկ էլ մկրտված է պատրաստ է հաղթելու կհաղթի։ Երկրորդ հարգն արդեն շինը ընդեն էր ալսվում։ Ամեն։ Վերից զորություն առնել։ Հիմա ասում եմ, ամենքը Սուրբ Օքով լեսվեցան եւ սկսեցան ուրիշ լեզուներով խոսել։ Բայց հիմա տեսեք առաջի գլխում եւ Ղուկաս 24:49-ում ասեց վերի զորությունը կառնեք։ Այն մեկ էլ թարգմանության մեջ 75 գրքանի մեջ գրված է՝ վերի զորությունով կզգես տավորվեք, նոր լուսափայլ զգեստեր կհապնենք։ Ամեն։ Չի կարա մարդը չտենա, որ դու մկրտված ես, որտեղ քո երեսի կենած լույսը, ինչպես լուսավորիչի երեսներ փայլում, նարեկացի քուչակի պես լուսապսակ գագա չկա, ինչպես Ստեփանոսի երեսներ փայլում, ապշե ցուցի չալինելու։ Ամեն։ Ինչպես Մովսեսի երեսներ փայլում, ասում է, դրանից ուժեղ կփայլի մկրտված Սուրբ Հովեվի երեսը։ Սա անսուտ ավետարանում ա գրուք, հավատացեք սրան, մեկ օր կտեսնեք։ Որպես վերջնաբան այս համարը կարդամ ու աղոթենք։ Գործ կարակելոց առաջի գլուխ 5-րդ խոսք։ Վասնզի իրավ Հովանեսը ջրով մկրտեց, իրոք որ Հովանեսը ջրով ա մկրտե, բայց դուք շատ օրեր չանցած Սուրբ Օքով պիտի մկրտվեք։ Հասկացաք։ Վերի զորությունով զգեստավորվեք։ Ես հոգիով վկայություն անելեմ Գործ կարակելոց 24:49 և առաջի Պետրոսի 5:10-11-ը, որ կարդացի ամեն։ Եվ հիմա տեսեք ինչ կլինի մկրտվելուց հետո։ Գործի երկրորդ գլխից տեսեք մկրտվելուց հետո ինչ հրաշք նշաններ ա կատարվում։ Անոնքալ մեկտեղ գալով կհարցնեին իրեն ու կսեին. «Տեր Իսրայելի թագավորությունը այս ժամանակին նորեն պիտի սկսես»։ Էնի ասում ա մկրտվեք, որ իմ թագավորությունը այդ հա, ստոնք երկրավոր թագավորության մասին են հարցնում։ Ասավանոս ձեզի չի վերաբերվի, մի խառնվեք, կարևոր գործերի մեջ դու խառնվեք, ես հոգևոր բան եմ ասում ձեզի մարմնավորնա ձգում։ Ձեզի չի վերաբերվի ժամերն ու ժամանակները գիտենալը, որ հայրը իր իշխանության մեջ դրավ, բայց Սուրբ Օքին ձեր վրա եկած ատենը, զորություն պիտի առնեք, վեր սահյա, զորություն պիտի հագնեք։ Եվ այդ զորավոր գործերը ցույց տալով ինձի համար վկաներ պիտի ըլլակ Երուսաղեմի մեջ եւ բոլոր Հրեաստանի ու Սամարայի մեջ, մինչեւ երկրի ծայրեր, ամեն։ Հասկացաք ինչա վերի զորությունով զգեստավորվել։ Հասկացաք ինչա Հիսուս Քրիստոսի անունով մկրտվել։ Քրիստոսանման դառնալ։ Ասում է Սատանան մեկ Քրիստոսի խաչեց խաչի վրա, հետո փոշմնեց հարությունից, հետո բազմահազար քրիստոնյաներ լսվան աշխարհ։ Նրան ձեր կտար այդ մեկ Քրիստոսը մնար։ Պենտեկոստից հետո բազում հարյուրավոր ու հազարավոր քրիստոնյաներ ծնվան, մեծացան, քրիստոսանման դարձան եւ քանդին համաշխարային սատանայի որջը։ Եվ ինչքան է տկարացել Քրիստոսի եկեղեցին այսօր, ասում եմ, մի ժամանակ Պողոսը, Բարնաբասը, Վերջը, Շիղան, հենազոր սուրբերը աշխարհն էին տագնու վրա անում, բայց այսօր աշխարհն է տագնու վրա արել ու քանդ է եկեղեցին, մեղքը մխրճելով եկեղեցու մեջ, Վերջ, զորությունը գնացել է ու Տերը գրել է ի քաբոտ աղոթմեն, որ բուժվի ավելի դիվահարվում։ Գոնե մեղք ասեն այդ քրոջ կամ եղբորը, սա է մեղքը, եթե ոչ չես բուժվի, խոստով անվի աղոթքոնենք բուժվի։ Խոստով անվող զղջացող հոգին չի կարա մեռնի, անկեղծ հոգին բուժվելու է կատարյալ առողջանալու է, սիրելի ասա ժողովուրդ։ Բայց ովքեր Դավիթների այդ կեղծ են, եկեղեցու ասու այդ կեղծ են, նրանք բժշկություն չակնկալեն։ Ուրեմն, եթե դու խնդիր ունես և Տերը քեզի թեթևակի ա ծեծե, թեթևակի ծեծում ա, որ դու վերափոխվես։ Նա շատ անգամ մեզի ծեծեց, բայց մահվան մեզ չմատնեց, ամեն։ Փառավորվի Տերը։ Ուրեմն հասկացաք, այս ուսուցանողական քարոզը, սիրելի մեզի լսող քույրեր, եղբայրներ, մա լրջորեն էլ քննեք։ Այդքան համար ընթերցեցինք, միթե այդքան համար ծռելու չեք վախենում։ Դե բերեք իմի կաղրենք աղոթքի, խնդրենք, որ այս քարոզը կյանք դառնա լսողների մեջ, ոչ թե միայն լսեն լսելու համար,
լսեն ապրելու համար, լսեն վերափոխվելու համար։ Եվ մենք ամենաստոր լկտի կրքերի գերի խուժանի մեկն ենք էլ ժամանակին։ Եթե մեր նման կեղտին, ստորին, անառակին Աստված փոխերա քունֆուի լկտի տրիներ, քունֆուի չար մարդասպան, կարատեի արվեստը հել է, ում տեսնում սպանում, ջարդ ու փշուր էին կանում, սպանելը սուտ կլինի, բայց խփերը մեկը ուշագնաց այլ, եթե շուտ հիվանդանոց չհասցնեին կմեռներ, մարդասպանի ոգի էր մեր մեջ բնակվում, եթե մեր նման այս հրեշներին փոխերա, ու իրականից մարդուն էս մատով չենք կպնի, ամեն անարգանք սիրով կտանենք, ատուց եթե տերը փոխելա, սուտը ինչա, կամ ձայնի բարձացումը ինչա, կփոխվենք։ Եվ սա մեղք էլ չի է, որ կտրվենք երկնքից, բայց համարենք մեղք, Տերը չի օրը մենք էլ չենք անում, ամեն։ Ու դուք կտեսնեք հատկապես տան մեջ, գործընկերային միջավայրում, եթե դուք սուրբ եք, ընտանիքում է երևում քո օրեշբնություն, ընտանիքից դուրս դու օրեշտակ ես երևում, ընտանիքի մեջ, երբ քեզ անարգում են, նույնն ես, ինչպես Քրիստոսը խաչի վրա, եթե նույնն ես, ուրեմն դու պատրաստ ես ապշտակվելուն, ամեն։ Կրակը քեզի կասա, կենթանի ես թե մեռած, հալածողի հանդեպ եթե դու աղոթում ես, եթե դու չես չարանում ասպես հայրների կույրը չի ասկնում, մեղ չամարես, դա ապացույցնա, որ դու փրկված ես, չի կարա Քրիստոս քո մեջ չլինի ու դու քեզի անարգողի, հալածողի, քեզի բամբասողի, քեզի վատաբանողի հանդեպ լավը ցանկանաս, է լավ, ու որ մեկն էլ գա ասենք իրանից բամբասի չէ, ասենք հանդիմանս ես քո իշ գործնա, լավ օր է, ասա ով Շաուրայի որդիներ Դավիթը ինչ եք ուզում, իմ Աստվածն արամայ այդ խեղճին, որ ընձի անիծի հայոյի քարելն էլ կլխիստա, թողեք գգա ժամանակը, ես գոհանում եմ, որ ես անառակ պիղծիս ես դատաստանն ա տվե, փառք եմ տալում տիրոջը, թողեք սիրով կրեմ, որ հավիտենական մահից ասատվեմ, ամեն։ Ուրեմն քան դու քո անառակ բնությունը չճանաչես, քանի չիմանաս ամենամեղավոր պիղծ այլասերվազն ես էլ երկրի վրա, դու չես կարա ներիքե հալածողին, նա եկել է, որ թաղա անառակ գող եսըդ, նա եկել է փառավոր եսըդ թաղի, որ փրկի, բայց դու թաղողներին թաղում ես, հետում են ասում են Տեր ջան, հետի չի ուզում թաղվի, սա մեզ կթաղի, բայց ինքը չի թաղվի, էլ Տերը կղրգա թաղող քեզի, բերեք դե աղոթենք, ոչ թե մենք ուրիշներին անարգանքի մեջ թաղենք, հապա մենք թաղվենք Քրիստոսի պես անարգանքի գերեզմանոցում, որ նորը շնորքով, զորությունով հարություն առնի, դե ասում հին անարգանքով կմեռնի, փառքով հարություն կառնի, շնչավորը կմեռնի, զորությունով հոգևորը հարություն կառնի, Ադամից ծնվածը կմեռնի, Քրիստոսը կհարի քո մեջ։ Հիմի Քրիստոսը ապրի ձեր պալատում, թե Բարաբան ընտրեք, Քրիստոսին թաղենք, թե Բարաբային ընտրեք, ես Բարաբային մի անշանակ կասեմ պտի թաղվի, կնեղանաս դու Բարաբայի սիրահար, ես ասեր Փարիսեցի, թե չես նեղանա, կարևորը մենք պտի կանգնենք Քրիստոսի կողքին, ամեն։ Հեսոր մարդը շուն ունի, չի կարում այդ շնից ազատվի, հեսոր մարդը կիրք ունի, չի կարում կրքից ազատվի, հեսոր մարդը մեղսալի գործերի մեջ ա, չի կարում ատուց ազատվի, հիմի Քրիստոսը թե կենթանին, Քրիստոսը թե գործըդ, Քրիստոսը թե այրըդ, աշակերտության գին պտի վճարես, եթե ոչ զրո դասարանի աշակերտ էլ չես դառնա, դրա համար Ռոմեացիների թուղթն ասավ, մեր անձը իր ցանկություններով, հաճույքներով մեկտեղ դնենք տիրոջ զոհասեղանի վրա, չմտածելով թե ինչքան թանկ է, չմտածելով թե ինչքան ժամանակին շատ ենք սիրե, այն ամենասիրած կուրքը տնենք ու վառենք եւ չգնանք նրա հետևից, վերջ, Տեր ասելա ագակ պտի մեռնես, Տեր ասելա սավուղ գնա ու սպանա, էլ մի նզովվածի մեջ լավ բան գտի, էլ մի ասա սիրում եմ, հենց այդ սիրածդ կուրքերը պտի բնաջնջես, ամեն։ Այն բաները, որ շատ ես սիրում ու Աստված ասելա բնաջնջի ու չես անում, հենց առաջինը դա պետք է խաչանես, ասը խոսքի սուրը հանես ու ագագին վերասնես, ագագը մեր կրքոտ, ես ասեր, եսի թագավորի խորուրդն ունի, Բարաբա պղծված եսի խորուրդն ունի, սավողը չբնաջնջեց,
Աստված Սամվելի միջոցով բնաջնջեց, վերջում էլ ես թե դի նրա ման տվեց, որ ամբողջ Ագագի ազգը բնաջնջի, որ էլ մնացորդեր մնացե։ Դե եթե Սավուղը բնաջնջեր, այդ Ագագացի համանը չեր մնա ու վերջում ամբողջերյաների ազգը սպանելու ծրագիր մշակեր, ամեն։ Սա խորուրդն է, որ մի փրթիկ մաս, թեկուզ գրված չէ Սուրբ գրքում, ասում է Ագագին ու կնգանա թուղեսող, երբ կինը հղի է հել է, թե չէ որ Ագագին ու սողին սպանել է, Ագագացի համանը տարիներ հետո որտից առաջ եկավ, ասում է Ագագի կինը, ես մի կինո տեսա Եսթերի, հղի է հել է, երբ Սամվելը ասավ բերեք Ագագին, բայց կին արդեն փախել էր հղի վիճակում, փախնում ծնում է Ագագացի համանի պապերին ու ուտի սերնդեսերուն պատմում է, որ հրիաները մեր թշնամիներն են, էլ է պետի բնաջնջեն նրանց ազգը, դրա համար Աստված տեսել էր, որ պետի մեկը ծնվի ու վնասի ազգին, դրա համար Սավուղին ասավ գնա վնասի, ինք իր ամքով, իր մտածելակերպով ասավ Ագագը լավ մարդ է, բայց ինչի սպանեմ, Ագագը կենթանի, որ մնա, անձի ավելի պետք կգա, նա իր անձի օգուտը փնտրեց, բայց Աստված ազգի հրյաների ճակատագրի մասին էր ասում, վերացրեք, որտեղ նրանք ոխակալ թշնամիներ են դառնալու ձեզի, ամեն։ Աղոթենք, կանգնենք աղոթքի և խնդրենք, եթե Աստված մի բան ասում է, մի արա, էլ մի ղովտի նման ասա, լավիշ կլնի, սա սեգովրը փախնեմ, ասավ փախի Սարը, այն Սարը, որտեղ Աբրահամն էր, ետ գնա, որտեղից իջել էր, լավիշ կլնի, սա սեգովրում մնամ, դե ասավ մնա, ինչ է լավ, մնաց իրանը երկու պողնիկ աղջիկ և մրոտ քարանձավ, իսկ որ նա փախներ Աբրահամի մոտ, հաստատ նրա աղջիկները չին կարի լկտիություն անի օր հետ պարկի, հելավ, չէ լսեց, մարդկայինին տեղ տվեց, ու գնաց հոն ասավ, ու բերեք աղոտ կանենք, Վոյրականից Աստված իմաստություն ու գիտություն տա մեր տիրոջ ժողովրդին, որ նրանք հասկնան տիրոջ օրեր ենքան մոտա, իրանց փրկությունը չզոհեն վարսկան հովիվների կեղծ սիրու խաթեր, Դատաստանի օրը հովիվը կասի, դժոխքում կասի, այ անխելք տխմար, ինչու իր ինձ լսում, դու գիր չունեիր, թո կարդայիր գոնենձել անդիմանեիր, ես էլ ես վայրը չէի գա, ամեն։ Իսկ եթե ես չէի լսի, գոնե դու քո անձդ ազատած կլինեիր, ամեն։ Այսօր փրկությունը անատական է, քանակով չի փրկվի, անատական սրբությամբ, ըստ անգամ իմ կողակից իմ ավատքով չի փրկվի, բայց իմ անդիմանությամբ և նրա ապաշխարությամբ կսրբանա, կփրկվի, ուրեմն փրկությունը հելավ, որ անատական է անգամ Սուրբ եկեղեցիում, ամեն։ Սկանչելի Տեր, ամենակարող հայրավիտենության փառքեզի, շնորհակալ ենք քեզանից այս ուսուցանողական քարոզի համար, որ Սուրբ գրքի խոսքերով դու պիտի բանաս կույրերի աչքերը, խավարից լույսին պիտի բերես, և հասկանաս, որ չի կարող Սուրբ Օքին ունեցող քարոզի չէ, սուտ բաներ քարոզի, ավետարանի խոսքը ծրմրի ու խալբլի, որպիսի իր պղծված կրոնը արդարացնի, խնդրում եմ քեզանից, լուսավոր իմ քուր եղբայրներին, որ նրանք իրականից արթնանան, որ քնած են դիվային քնով, և արթուն կենան ու կագնեն մեռելներից, ու Քրիստոս դու նրանց պիտի լուսավորես, անունդ փառավորվի Սքանչելի Տեր, աղոթում եմ Տեր բոլոր եկեղեցու տկարների համար, արթնացրու նրանց, իրենց եսասեր վիճակից թող ազատագրվեն, փարվեն քո խոսքին, քո աղոթքին, բժշկություն ու փրկություն գտնեն, անունդ փառավորվի ու անունդ մեծ արվի, փառավորում ենք անունդ Սուրբ, մեծն զոր Տեր, որդուդ Հիսուսի անունովը, ամեն։